Լավ, փառք Աստծո, իմ մոտ ամեն ինչ նորմալ է, Մերի ջան, այսօր ծնունդ էի հրավիրված, մի քիչ առաջ եկել եմ տուն, երեք օր, հա, այս երկու օրը քիչ եմ քնել, բայց ուրախությունը այսօր նորմալ է, դու ո՞նց ես. Շատ լավ, եղբայր, մի քիչ կռիվ դավի բան ընդեղ, Telegram կանալ բան ընդեղ Հայպ էլ բրնևրես, թազա միս են տեսել էլի, գզում են, են վրա ասմա, հարմի, հիմա սրաս, նա, իրան գիրետ է այդ ճանապարը նոր եմ ասնում էլի, հետա գվախասնային կամ ես ինչ կանեն, խաբար չեմ, որ այդ իրանց անցած այդ կեղտոտ ճանապարը, որ հիմա, որի մեջ թաթախված են, տենց ասեմ, վաղուց անցել ենք արդեն էլ, են վրա ասմա, բրոնի ժիլետ ունենք. Մերջան, ես քո Telegram-յան այդ եթերների մի երկու անգամ որ մտնում ես, լսել եմ, մասնակցել եմ, բայց կոմպլիմենտներ ես, որովհետև շատ կիրթ ձևով բոլորին տեղ ես դնում, ասենք ով որ իրան նորմալից դուրս է բախում, շատ ֆորմատը հետաքրքիր է իհարկե, բայց կան շատ ադեկվատ մարդիկ, կան եւ ոչ ադեկվատ մարդիկ որոնց իսկապես տեղը ցույց տալա պետք։ Լացի մարդիկ էլ կան, այո։ Հա։ Ու կան պրովոկատորներ, որոնք դու խոսքի խոսում ես խնձորից, իրա կառուցվածքից, իրանք տանձ են մեջ բերում ու սկսում գոռալ էլի։ Հա։ Այս վերջերս դիտեր եղավ, ճիշտ ասած, ոչ թե չդիմացա այդ ուպորին, սենց ասեմ։ Այլ ուղղակի ես իմ ուղեղը չի ընդունում գոռալով խոսալ։ Հա, որ գոռում ա մարդը հիստերիայի մեջ անգնում, ես բժիշկ չեմ, հասկանում ես Էդվին ջան, որ դնեմ բուժեմ կամ ինչ-որ մի բան, կամ էլ խոսքի մի անգամ իրան նման գոռացի, որ ինքը հանգիստ լինի, բայց ես չեմ պատրաստում խոսքի ամեն անգամ նման բան, հա, նամանավանդ նույն մարդու հետ, խոսքի հետո հասկացա, որ իմ ասած ու խոսքի սխալ անկալ է, ու դեռ մի հատ խնդիր կա էլի համատարած, տղամարդ աղջիկ կամ ունի նենգաբար ստտում են, ասում են, հա, դու հենց այդ ենք ասեցիր, այսինքն դու լրիվ ուրիշ բան ես ասում, իրանց ուղեղը իրանց ձևով անկալում, խոսքի, որ իրանք են ուզում, որպեսի վրետ կեղ բռնեն, էլի, բայց, խոսքի, ինձ ավելի շատ զարմացնում է նա, որ լավը, կանայք դնենք մի կողմ դեղ, ավիշնիկ կանայք կան, որ խոսքի, ես արդեն երկու տարի է շատ վատ են ինձանից, հենց հիմա այդ եթերն էլ լսում են, քեզ ասեմ, հա, Մերի ջան, իմանաս էլի, որ ես քո պատմիշիկն եմ, ուրեմ քո ֆանատն եմ էլի, ես ուղղակի լսում եմ այս դրատանի օտատալի, չգիտես չի էլի, այն ինձ դի հետաքրքիր է էլի, ընդհանրապես էլի, չի ուզում էլի, դու ինչի համար ես նայում իմ եթերը խոսքի, հա, ու նենգաբար ստում է, որ ես իրոք տենց բան եմ ասել, այսի արդեն շատ ապացնի բանը, էպի իրոք շատ ապացնի բանը, այսինքն ինքը գալիս է, դեմքիդ նայում ասում դու ասեցիր կեֆիրը ծև է, բայց ես ադեկվատ մարդ եմ էլի, ես չեմ կարա ասեմ կեֆիրը ծև է, անգամ եթե ես իմ ուղեղում սենց ինչ-որ մի հատ նենք մտքեր ունենամ, ուզենամ սենց տղացնեմ էլի, որ ժողովրդին բացատրեմ, որ կեֆիրը ակադվեցը ծև է, մածունը ծև է, հա, ես հիմար չեմ էտի բռնեմ դեմերսի սենց ասեմ խոսքի, չէ, ես իրանք բացատրում եմ, որ դուք ինչ ուզում եք արեք, սպիտակ է այդ անտերը, ինչ ուզում ես արա, դու ունգի հոգեբանական եսի մինչ թնցումների մեջ, մածունը սպիտակ է և վեր, ես ուղիղ ասող եմ ուղակի, նենը ու մենը չեմ անում, էլի, սենց ոնց որ ասմա, չեմ նայում, թե դու այդ պահին ինչ ես զգում, որովհետև են ինչ որ զգացել ենք արդեն, հետ արդեն մեր մեջ է, հետ ցավ արդեն մեր մեջ է, ուստեղ մնում ալ մենակ սար ու ուղեղով դատես, պետական ամետ լինես, ու քո պետության համար ինչ-որ պետքա էտ քայլերը անես, ոչ թե դնեց ինչ-որ ձևերի հետևից, դու էտ ժամանակը չունես, ընգնես ձևերի հետևից, հասկանում են, ու բռնում են, մեկ էր սենք շինողները, էլի, գալս են, ուզում են գլխից սարկեր, որ կեզ գծից են, էլի, բայց գիտես, այն օրը ես, եթե չեմ սխալ, մերեք թե երեք չի առաջ օրը, ես մի հատ վիդեո տեղադրեցի, մեջում շատ
tipavorum a et tesaka vor na et adekvat kam asenk et ճիշտ է, բան իրան ասենք հետաքրքիր չի, ինքը քեզ շեղի ասենք ուրիշ ճանապարհով։ Ես այդ վիդեոն տեղադրեցի մի հատ շուկայում, ցած մի 2 կիլո ոսկի վրա են կախած մի հատ։ Տեսել եմ, դրել եմ Telegram-ում։ Հարցնում են, գնաց հարցում են, ասում են, ապրանք ինչ ես թանկացրել, ինչա թանկացրել։ Հա, ասում անգելակ այդ 50 գրամի հետևից ասում են Նիկոլը երկիրը ծախում է։ Հենց հրա ուղեղի բանին նայ, յանի շեղ է, էլի։ Այս ապրանքների առումով տես շատ մարդիկ կա, ասենք չեն, չգիտեն, էսի կա պետք է ասեմ, էլի, հիմա խոսում ենք մի քիչ թեմայից մի փոքր շեղում, բայց ասում են, հա դրամը թանկացել է, այսինքն դրամը ուժեղացել է, ամեն ինչ թանկացել է։ Ժորժ ջան, ģեր մեծամասնությունը ապրանքների դրսից ներս է գալիս, Հայաստանը արտահամար չունի, քիչ է համեմատ, սաղ ներսից են գալիս, Եվրոպա, Ամերիկա, շատ տեղերից դոլարով են առնում, այսինքն Հայաստանի բիզնեսմենները դոլարով են առնում, այսինքն դրամով, այն ժամանակ եթե դրամով առնում են, հիմա այդ դրամը ուժեղացել է, այսինքն քիչ դրամ են ծախսում, նույն ապրանքն են առնում, օրինակ, բերում են Հայաստան, բայց ասենք այն մի ամսվա առաջ, վա երկու ամսվանից գնից ավել, դրանում ծախում է։ Այսինքն այդ թանկացումը դրանից չի, որ մենակ դրամը թանկացել է, դրամի թանկացումից բա էքսպորտ ապրանքը, որ մտնում Հայաստան, պետք է ավելի էժան լինի։ Բայց սենց մարդիկ կան, ասենք ապրանքը դնում է, ասում են լավ, մարդիկ մեկ առնում, ասենք 1900 խրում է ժողովրդին թան։ Գնում ես ասում ես ինչ ես թանկացրել, այդ երբան, ասում են Նիկոլը հողերը ծախում է, դες արծաթը տվեց։ Այդ տեսակը բանը Աֆրիկայի նեգրներին դեղացնում։ Այդպես պատասխանում են, էլի։ Հա, դե պետք է մի բան ասեմ, Մերի ջան, ասենք ցանկացած եմ որ ես մի հատ բան գա, չի ասում, ցանկացած հարց ունի իր պատասխանը կամ պատասխանները։ Թե իմ այ պատասխանը ճիշտ է, ճիշտ չի, դա մարդկանց խոսում, այն էլ լիքը մարդը կլնի, ասի, հա, ինչի՞ց ու դրա մասին Նիկոլը ուղղտվեց օրինա։ Բայց գիտակից մարդը, ադեկվատ մարդը, հասկանում է ինչի մասին, ու հասկանում է ինչի այդ մարդը դժվար խոսում։ Այն Սերժիշկի ժամանակ sense չէ, մի բան ասում էր, ասում են, ցույց էսա թուրքը գալու է մեզի մորթի, հիմա էլ են ասում, չէ, դու ասում, ոստիկանին այդ մասում այսա գալու է թուրքը ձերտում է կնոջը հետ քնի։ Փողոցում քեր ոստիկանը կայնած է իր գործնանը։ Ինձ ամեն օր գրում են, սպասի, հեսա Փաշնյանի հարցերից են, քո հետևից են գալիս։ Գալիս են, գալիս։ Նստած դիվանների հետևից, ինչքան ողորմելի կա, մտնում է այտենց ինքնահաստատվում է, այնքան մեղք են, ես հիմա իրոք խղճում եմ իրանց, ի սրտե եմ ասում, խղճում եմ, որ այդ մարդիկ այդ տեսակի ուղեղ ունեն, մակարդակ ունեն, այդ հակարտություն ունեն, ընդհանրապես այդ էներգիայի վիբրացիաների մեջ են, այնքան մեղք է տալիս, որտեղ այնքան բան են կորցնում այս աշխարհում, շատ բան են կորցնում։ Առավոտից երիգում պատկերացնում ծերի մասին են մտածում, ինչքան մեղք են, ինչքան բան կա մտածելու, իսկ իրանք մտածում են ոնց է սրան մի հատ գծից գցենք էլի։ Մերի ջան, սենց բան կա, եթե ինչ-որ անձնավորություն, ասենք ուժեղ անձնավորություն է լինում, ասենք ինքը օրինակ էս քո պարագայով շատ հետևորդներ ունի, իր ասածը լսում են եւ այլն, դա հակառակորդների համար շատ կարևոր է, որ այդ անձնավորությանը ասենք գծերից հանեն, ինչ որ բաներ ասի, ասենք ասել տան, կամ ինչ որ բաներ անել տան, կամ ինչ որ կարող է հատվածներ հանեն, կտրեն, կպցնեն եւ այլն, դեպի բնական է, եթե քո վրա շատ մարդ աշխատում է, նշանակում է դու իրենց ծեր չես տալիս, եթե ոչ մեկ քեզանով չի հետաքրքրվում, նշանակում է դու ասենք այդքան էլ երևի կարևոր չես կամ իրանց համար կարևոր չես։ Հիմա ասենք այս պարագայով դժբախտաբար բախտի բան է, համ բախտը, համ դժբախտը, լավա որ կաս, բոլորը շնորհակալ ենք, որ կաս քո ձևով, քո տեսակով, ու վատահների համար թալան ասենք այդ բանով, եւ իրանց դա ձեր չի տալիս։ Տես Մերի ջան, ես վերջերս այն 5 դավաճանության մասին Արցախի վիդեոն տեղադրեցի իմեջը, պատկերացրու դրանց կողմնակիցները, ու դավաճան ապրել են, ինքը խոստովանել, այնտեղ բան չկա,
Մտել են այդ նյութի իմեջում բողոքարկել են massայական, որտեղ ես տեսնում եմ massայական։ Դա մի հատ բողոքով բան չէին անի, էլի։ Հասկանում ես, այսինքն դրանց մեջ այդ խոսացողների մեջ մի հատ ուրիշ սրանք ագենդա ունեն։ Ու դա մենակ ես չեմ ասում, դու լսեցիր Արայիկ Հարությունյանը Արցախի նախագահի ինչ ասեց։ Հա, որ զուքան եմ գնում դաշե, այնտեղ արդեն այլ երկրում տեղ է ապրում։ Դրան դրանից հստակ այդ մարդը ոնց ասի, ասում ասա։ Դու հələ պատկերացրու այդի պատերազմից հետո, պատերազմից առաջ, պատերազմի ժամանակ, հələ հիմա գոնե բարձրացանում են, բռնում են մեկին, բայց ոնց եղավ պատերազմից առաջ ոչ մեկի չբռնեցին լրտեսության համար, պատերազմի ժամանակ ոչ մեկի չբռնեցին, հիմա արդեն ջրի երես է դուրս գալի ռեվոլուցիա, բա պետք է ամաս-ամաս բան անեն։ Եվ հիմա խոսում ենք 5 հոգու բանը, բայց այնտեղ չես հիշում եմ ասա, տարի առաջ ասել եմ ժողովի ժամ չզարմանաք, որ ամեն օր ամեն շաբաթական ռեժիմուս ես մարի բացայտի։ Հարյուրավոր այնտեղ ես բացայտ եմ ասում, որովհետև կլայնային համակարգը չի կարա ասենք ինքը դավաճան լինի, իր որոշպայրը չլինի, որ սա առաուտից քիչ իր հետ ունուցուցով իրանց բիզնեսով, իրանց ընտանիքով, իրանց դավաճանությամբ իրար հետ է։ Ու այդ նույն մարդիկ են, այտենց շատ կա, նույն մարդիկ, որ նստում ավտոբուսը գալիս են Երևանի կենտրոն Արցախից Ստեփան, ու գոռում են Նիկոլ Դավաճան։ Հետո ցույցը ցրում են Էշխան, Պազիկ Էշխանը ասում է, վրաները հավաքենք, հավաքում այդ մայլի Արցախ ու այդ զանգում է իր Քոչորսանի ընկերներին լուր ա տալի, թե զորամասում ինչքան մարդ կա, ով ա ոնց ա, $200 դիմաց։ Նենց որ մի նեղվի, որ ոչ ադեկվատ մարդիկ ես հանդիպում, մի մասը չի հասկանում, մի մասը հասկանալով ա տենց ոչ ադեկվատ, պատճառները արդեն մենք գիտենք ինչի ա տենց։ Ուղղակի չէ, ես արդեն ուրիշ որոշում կայացրեցի, Էդվին ջան, ճիշտ ասեմ, ես ինչ եմ անելու, ես այլևս այլ հարթակներում չեմ ուզում երբևէ լինել, են ոնց էին անունս դրել, որ կանչել էին, ես իմ ինչ անուն էին դրել, էքսպերտ, բան, ասի Ժողովուրդ ջան, հանգիստ, հենց անունների վրա մի դրեք, ես հասարակ մարդ եմ, ես էլ չեմ գնալու, ես ունեմ իմ հարթակը Telegram կանալում, ես իմ հարթակում ադմին եմ, յուրաքանչյուր օպե, օր, հանկարծ գիտակցությունը կորցնի, ես ուղղակի այն վալշևնի կնոպք եմ, որ ասում ես ունեմ, է, տխմում եմ ու հասկացար, այսինքն այդպես եմ վարվելու, չեմ պատրաստվում ներվեր քայքայել, այսօր մի քանիսի հետ զրուցեցի դաժե, ինձ բացատրեցին, որ Մերի ջան, շատերը մոլորված են, ճիշտ չեն ըմբռնում, սենց, նենց, չգիտեմ, ես մեկին դաժե հարցրեցի քան տարեկան է, որ տարիքը ասեց, ինձ էլ զարմացա, միգուցե իր համար արդեն վիրավորական եղավ, որ ես իր տարիքը լցելուց հետո զարմացա, այսինքն ոնց կարելի է մարդը լինի այդ տարիքին, որ քան տհաս, ոչ խելացի, էլի հասկանում ես, կամ քո ասած էս վերջից էս սիրուն կրտնի, քեզ սարքի դուր, հասկանում ես, թե քասե մեր նախնա գնացեք ալերների ու թուրքի հետ զանցվեք քոքի։ Դու հասկանում ես, ես այնտեղ դեռ ուրիշ բան եմ բացատրում։ Ուզում ես դաժե մի փոքր բացատրեմ ինչ եմ ասում, էլի։ Ասում Ժողովուրդ ջան, էմոցիաները պետք է դնեք մի կողմ։ Բոլոր այդ էմոցիաները, մենք էմոցիոնալ ազգ ենք, էլի։ Մենք հիմա ժամանակ չունենք էմոցիաների հետևից ընկնենք, էլի։ Մենք պետք է բոլոր մեր էմոցիաները, մեր բոլոր այդ ցավը, մեր բոլոր այդ պրետենզիաները, հա՞, վերցնենք, դնենք շկաֆ, դուռը փակենք, սառը ուղեղով, սառը սրտով դատենք, հասկանանք, ոնց ենք անում, ոնց ենք անում, ճանապարհներն ենք բացում, դիվանագիտական հարաբերություններն ենք հաստատում, ոտքի ենք կանգնում, ուժեղանում ենք, հետո շկաֆը սիրուն բացում ենք, ընդեից հանում ենք մեր բոլոր ցավերը, պրետենզիաները, հիշողությունները եւ այլն, սիրուն դնում ենք դեմները, պահանջում ենք, ու այնքան ենք հզորանում, որ ստիպում ենք, թե չափեր, ոչինչ բան չունես, նստել ես խոսքի ինչ-որ մի երկրից, ասում ես, ես գնում եմ հասնեմ Բաքու, գնա հասի Բաքու, դիտո՞ւմ բռնել, ո՞վ է քեզ բռնել, գնա հասի Բաքու,
թող չուզում էլ ես ընեմ խոսքի, այդպես սա ուժեղ են էլի ինտերնետում, սա բանա, սաման կտրող, ամնող, սաղին փրթող, սեն բան են էլի անուն ինչա, լիդակոլ են էլի, սենց քանդելով էթում են ցիպը, Բաքու են արդեն հասնում, բայց ինչով, ում հաշվին, սուսա, ոչ մի ձայն չկա, մենք պետք է հզորանանք, հասկացեք պետք է հզորանանք, այդ ո՞նց ենք հզորանալու, մի հատ այդ ճանապարհը, այդ ուղին, մի հատ ցույց տուր ինձ, առանց Թուրք Հայաստան, օքեյ, քո ասածն է, բայց ո՞նց ես դու ուժեղանում, դու ինձ այդ ճանապարհը ցույց տուր, ախպեր, չէ, այստեղ առաջ ա գալիս, նրանք մեր թշնամիներն են, դու ո՞նց ես պատկերացնում նրա հետ բարեկաման հարաբերություն, այնակ քեզ ո՞վ ասում բարեկամություն առնում, քեզ ո՞վ նման բան ասում, դիվանագիտական հարաբերությունները չի նշանակում, որ դու գնաս իր հետ բարեկամ դառնաս, ընկեր դառնաս, բայց բաներ կա, որ հիմա բերանդ փակես, այո, որտեղ դու այդ բերանդ, որ բացում ես, քո երկրի վնասում ես, պետք է ուղղակի հասկանա այդքանը, տղիշ կա չհասկանալու, ես չեմ կարում հասկանամ, Էդվին ջան, կամ իրոք ինչ-որ խնդիր կա հասկանալու ստեղ, կամ էլ դիտավորյալ են անում, որ քեզ ներայնացնեն, գտիս քցեն, ճգիր, այս սայա, մեկից երկուսը, երկուսն էլ գտնում են, որ թշնամիա մեր պետության համար, այսինքն անուղեղ լինելը թշնամություն է մեր պետության համար, եթե դու անուղեղ ես, ուրեմն բաբշե դրան կտրի ուստի ավելա, որտեվ դու վնասում ես հիմա քո պետությանը, իսկ եթե դիտավորել ես անում, ծեմբոլը դու թշնամի ես քո պետությանը, իսկ եթե այդ բացատրողը, ով որ քեզ փորձում է բացատրի, դու իրանից միանգամից վռազում ես թուրք տարքել, ուրեմ դու անուղեղից բետար ես, ինչ ասեմ, դու թշնամուց բետար ես, որովհետև ես էլ չտեսա մի հատ Փաշինյանական աջակից, որ թուրք չսարքեն, ախպեր, հլա չտեսա, չտեսա մի հատ աջակից Փաշինյանականի, ասեն էսի լավ մարդ ա, ճիշտ մարդ ա, չեմ տեսել, դե ամեն ինչը տանում են նրա վրա սկզբնական բանով էլի, ասում են, եթե դու Փաշինյանական ես, ուրեմն վատ ես, դու լավ բան անես, վատ անես, դե հիմա ասենք այնպես չի, որ հակառակը այնպես չի, որ Քոչարյանականներին ասենք Փաշինյանականները ասում են լավ մարդ է, էդի բնական բան է, եթե ասենք ինչ-որ հակառակորդ է ինքը իրան համարում, ամեն ինչ կասի, որ վատ է, այ օրինակ թուրքերի առումով էլ այդ դիսկուսիան հաճախ է լինում, դες ես ասել եմ, այսքան ժամանակ ես չեմ հելը բան դնեմ, որ ասենք թուրքի իմ թշնամին է, այսին են իմ թշնամին է, ես գրել եմ, ով որ Հայաստանի թշնամին է, Հայաստանի համար վատ քայլեր է անում, Հայաստանի հայ ապագան դրա վրա քարակցում, իմ թշնամին է, ի՞նչ պարտավոր է պիտի թուրք լինի, դա չի կարա հայ լինի թուրքանման, դա չի կարա ասենք լինի վրացի, կարա լինի ռուս, ինչ, ասենք ցեղասպանության ժամանակ, Մերին ջան, ես այդ պատմությունները շատ լավ տեղյակ եմ, երբ որ երի թուրքերը դաշնակների ընկերները սպանում էին հայերին, մորթում էին, շատ թուրք ընտանիքներ եղել են, շատ փրկել են հայերին, որի հետևանքով նույնիսկ ոմանք կախվել են, գլխատվել են, իրանց ոչ ռագորց ղեկավարության կողմից, որ հայերին օգնել են, ես հիմա ի՞նչ կամ այդ մարդկանց ասեմ, դուք թուրք եք, ուրեմն վատ է, կամ ասենք երբ որ ասում ենք թուրք, ինչի նկատի ունեն, գենետիկայով, խոսքով, ինչով, մենք գիտենք, որ Թուրքիայում բանը ստուգումներ անցկացրեցին ԴՆԹ բաներից, պարզվեց 8%-ը իրանց գեների թուրք է, ավելի շատ հայ ու հույն են, նա ասենք գենետիկորեն ավելի հայ են, մանավակ այդ Հարսի, Վանի, տարածքում Բաքուր, բան հայ խառնվել են, թուրք չկան դեռ, սենց ասեն, էդի մեկ, հիմա իրանք մեր ընկերներն են, թե թշնամիներն են, եթե ի նկատի ունենք այդ երկրի բնակչությունը, այո, կարող ենք ասենք այդ երկրի բնակչությունը մեր թշնամին է, բայց ես ու ինքը շատ լավ գիտեմ, որ կան ադեկվատ մարդիկ այնտեղ են, կան այնտեղ լավ մարդիկ, վատ մարդիկ, ղեկավարության մասին ես կասեմ, որ Թուրքիան մեր ընկերը չի, մեր թշնամին է, որովհետև իրան թշնամական ձևով ապահում Հայաստանի հայի համար, ես դեմ եմ ասենք որպես ղեկավարություն Էրդոգան, բայց ինդիվիդուալ ասենք Թուրքին, որ թուրք ենք անվանում, որը կարող է հայ լինի նույնիսկ, համշեր չկան կա, չէ,
Sunt că este lav marte, nu știu de încă în tășnami lini. Este încă nu înis Hayastani hai hamar înșo lav banani. Este gena miran asem duvates. Sunt ce pe tine este banasem. Este gaga pare vor să zic năcam de nu men asem nesi sensa ora mas sensa. Este arten să gat dis banasem te ești galis. Este mici bine suna cam tva cam neș. Merijan. Şatere vor asem turki în tășnami năcam miran. Հերերը ինձ պապերը ազերբայջանցիներն են, այս են, ախպերական ապրեն։ Ես բանով չեմ ասում։ Սովետի ժամանակ Ադրբեջան, Հայաստան ախպերություն։ Սովետական միություն, Սումգայիթ, Բաքու, ստեղ ընդեղ, դե հետո հասկացան, ջարդեր, բաներ դա հարցերում չի։ Բայց 70 տարի ձեր-ձերի տված իրար հետ ապրում։ Հիմա հիշեցին, որ թուրքը դժնամի է։ Ես հիմա տեսա, մեր ընկերներից մեկն էլ գրել է, ինչո՞ւմն է հարցը, ինչո՞ւմն է հարցը։ Ես ընդեղ բացատրում էի, ու բաբշե ես ժողովրդին ուզում եմ բացատրեմ, էլի։ Ես չեմ գտնում, որ ադրբեջանցին կռվող ազգ է։ Ինքը շատ թույլ ազգ է, այսինքն ինքը կռվելուց հեռու է, ինքը տենց ռիսկով ազգ չի։ Ինքը սիրում է տարգաշություն, քեփ, ուրախություն, всё, ինքը չունի իր մեջ այդ բանը, հասկանում ես, էսի իրկուստվնի են դրե 30 տարի սրսկի հայա թշնամի տայրը խուտ բրնատ սրսկում են այդ թշնամանքը, որտև իր մեջ չկա նաև գենետիկորեն հողը պաշտպանելու այդ բնազգը, հասկանում ես, եթե մարդը չունի բար կառուցել, մենակ կարել ունի, այսինքն ինքը յուրտաներ է կարել, ինքը փոքիս շենք կառուցելու բառը չունի իր լեզվի մեջ, յուրտա, շից, հասկանում ես, մենակ շից ունի, ինքը չունի այդ բնազդը իր հողը պաշտպանելու, որպես այդ բնազդը դնեն մի ձևի մեջը, բռնել են սենց փոքրուց, այս 30 տարի իրանց ազգին ներարկել են այս ատելությունն ու այս քարոշտությունը իրանք տարել են, հասկանում ես, ու ես բացատրում եմ, որ այդ ազգը, եթե չունենա այդ ղեկավարությունը, շատ շուտ կփլուզվի իրանց մոտ այդ գաղափարները, որտեվ էլի գենետիկորեն չկա այդ ատելությունը իրանց մեջ, որտեվ իրանք գենետիկորեն չունեն հող, գենետիկորեն պաշտպանելու բան չունեն, հասկանում ես, որ ասումա պամից կրովի նիետու, հասկանում ես, ես իրանց հետ եմ բացատրում, որ աշխատանքներ գնա, այդ քարոշությունը չունի, իրանք շատ շուտ փոխվելու է իրանց մտքերը, կամ օրինակ բերեցի, որ Թուրքիայում կան շատ մարդիկ, գիտակից մարդիկ, որոնք դաժե YouTube-ում դրած էլ ես ինձնից չեմ հանում, որ խոսքի, ասում այս իմ տունը, իմ պապիկը պատմել է, որ հայի տունը է, ես պատրաստ եմ տամ այդ հային, որ ինքը գա վերադառնա ստեղ ապրի, ես իրան վերադարձնեմ իր հորական տունը, իր պապական տունը, ես չեմ ուզում, որ այս ատելությունը, այս բեռը, այս մեղքը մնա իմ երեխաների վզին, որ իրանք նասլեստվա սենց չունեն, սենց կտակ չունենան հետագայում, հասկանում է, պետի թուրքն է ասնում, դրամար ես չեմ ընդունում ես հասկացողությունը, որ թուրք ազգը, ադրբեջանցի ազգը վատն է, մենք լավն ենք, չկա աշխարում այդպեսի ազգ, որ լավ ու վատ ես, ամեն մեկը ունի իր պլուսները, իր մինուսները, մենք մեր ազգին շատ ենք սիրում, մենք մեր ազգի լավերին գիտենք, մենք գիտենք, մենք ինչի ենք սպասողնի, մենք գենետիկորեն հին ազգ ենք, հին գեն ենք, խելացի ազգ ենք, ուղղակի այդ ուղեղը չգիտես խի չենք օգտագործում, բայց դա չի նշանակում, որ նրանց բոլորին պետք է վառես, ոչ, նրանց ղեկավարությունը պետք է վառես, նրանց ղեկավարությունն է ամեն ինչ անում նրանց փոխարեն, ու շատ շատ դեպքերում նրանց քիչին արծվում ինչ անում։ Այդ ո՞ր մի պետությունն է իր ժողովրդից հարցնի, թե մյուս պետության հետ ո՞նց վարվի։ Ոչ մեկ։ Հասկանում ես, որ մենք ոսկոր ենք այդ պետությունների վզին, էդի կոկորդին, էդի 100%։ Ու իրանք ամեն երբ ունեն այս ազգը վերացնեն, ես էդի հասկանում եմ, բայց ես համամիտ չեմ, որ էդի ժողովուրդն է ուզում։ Այդ ժողովուրդն են Թուրքիան, առավոտի տիրգուն, իրանց կայպերի մեջ են, իրանց քեպերի մեջ են, իրանց 1000 տարի պետք է կռի պատերազմ։ Մի ազգի վերջը ասա, դու սիրում ես կռվել, կամ ուզում ես կռվել, ինքը կասի հա ուզում եմ կռվել, որտեղ նա չեմ հավատա, ապրոսան են էլի մի հատ, չկա տենց բան, էլի ջան, չեմ հավատա, որ ինչ-որ մի ազգ ուզենա իր երեխուն ուղարկի, որ իր երեխուն մորթ են ընդել, կամ սպան են, չկա տենց բան,
Չկա։ Ատե տնող չկա, տենց ազգ չկա, եթե դեմ բացատրում, ինձ ասում ես դուստը թուրքի բան ես անում, ամենք։ Կարողջություն ես անում, որ թուրքը լավն է։ Դուտեր դես ինչ են բացատրում։ Որ հանուն մեր պետության մենք պետի մի քիչ փոխենք մեր ատնաշենին։ Պետի փոխենք, պետի հանգիստնայինք ամենքին։ Պետի ճանապարները բացենք, հզորանանք ոտքի կանգնենք, հետո եղբայր դնենք դեմներ այդ պետության դեմ, ասենք դու պարտք ես մեզ։ Դու պետք է խոստովանես, Եղերնանդե, Սումգայիտ անդեղ, ինչ, որ պարք են մեզ, հասկանում ես, բայց ոչ հիմա, ոչ հիմա, կամ այդ ինչ ամյատ են հարտան, 100 տարի դրոշ են գզել ու գորացել են առանց թուրք Հայաստան, ինչ որ մի հարց լուծել են, եղբայր, ես այդ հարցն եմ պարզ տալիս, ու մարդիկ իրենց չեն պատասխանում, էլի, բան փոխել է այդ գորալը, չէ, ուրեմն պետք է մենք դիվը դանենք, չէ, որ գորալը բան չի փոխում, դրոշ գզելը բան չի փոխում, ուրեմն պետք է մեր քայլերը փոխենք, այդ որ Իսրայելը Գերմանիայի հետ, ասում է Գերմանիան դե պրիզնատ եկավ, դրա համար Իսրայելը ներեց, լուրջ եք ասում ժողովուրդ, ատեց հեշտ էր, հա, ներելը, վերցրեց ու միանգամից ներեց, ինչա Գերմանիան պրիզնատ եկավ ու փողեր ամուսնացավ, Իսրայելը վերցրեց ու ներեց, էլի, հա, այդպես է կարծում, ոչ, սուս մնաց, իրապետությունը ստեղծեց, ոտքի կանգնեց, հզորացավ, հիմա աշխարհի մեծամասնությունը իր հետ հաշվի է նստում, հաշվի է նստում, ինքը հարցեր է լուծում տարբեր երկրներում, մանիպուլացիաներ է անում տարբեր երկրներում, հենց մեր թշնամու հետ, այդ թե ինչպես ա պետք, ձեզ թվում ա, որ Գերմանիան պրիզնակ չգար, փողերն էլ չտար, Իսրայելը մնալու էր բլոկադայի մեջ, ու Գերմանիայի դրոշ էր գզելու ձեր ասելով, ոչ, հետո էլ ասում եք ջհուդը սենց, ջհուդը նենց, բայց խելացի քայլեր է անում, ես անում սկանեն բան, ջհուդ, մայր ջհուդը քարոզ է տանում։ Մեր ջան, ամեն ազգ ունի իր լավը և վատը, հասկանում ես, չկան լավ և վատ ազգեր, կան լավ մարդիկ, վատ մարդիկ, կուլտուրաներ կա, որը իմը չի, ես ասնեմ, կուլտուրա կա, որ ասենք իմը չի, ասենք, չեմ, մուզիկեն չեմ սիրում, ասենք դուրս չի գալի, շարու ձևը, դա ուրիշ նորմալ է, էդի ջան, էդի նորմալ է, բայց սենց մի, մենք միշտ պիտի միած սենց հարցնանք, էլի, ասում եմ, եթե ուղեղը մարդ բացում է, ասենք կարող է միատ ուրիշ բան լինի, մենք պետք է հարցնանք, որ մենք նայենք, էլի, մեր շուրջը տարածաշրջանում ու մտածենք, ում ձեռ չի տալիս, որ հայը ուժեղ լինի, դա մեկ, և ում ձեռ չի տալիս, որ հայը, օրինակ, ասենք Ադրբեջանի հետ պատերազմ կամ ճշտամտություն չունեն։ Այդ հարցի պատասխանը, երբ որ մենք ստանանք, կհասկանանք, թե իրականում ով այս ճշտամտությունը մեր և մեր տարածաշրջանում, թեկուզ պարսիկների հետ, թեկուզ վրացիների հետ, վրացիների դեմ, գիտես ինչքան ճշտամտությունը թափում Հայաստանը, միչև օրս։ Հայաստանի եկած մարդկանց հետ մի ժամանակ առաջ խոսում ես, մենք վրացիք շատ վատ մարդիկ են, վրացիք ճշտամտություն են ստեղծում հայերի և վրացիների։ Այն ժամանակ, որ Հայաստանում էր միգից դե Վրաստանից դուրս և Պարսկաստանից մի հատ ներքև, սա մնացածը փակ էր։ Դրա համար ինչքան մեծ ես նայում հարցին, այդքան բաներ ավելի հստակ է ստացվում, բայց մենք պետք է չմոռանանք, Մերի ջան, հիմա ինչքան մենք վերլուծենք, ինչքան այդ հները հաչան, ինչ է լինի, բարեբախտաբար ունենք Նիկոլ Անկոտրելի և ժողովրդի կողմից ընտրված լեգիտիմ ղեկավարություն, ստանդարտների համեմատ, ստանդարտի չափով եվրոպական, որը աշխատանք է անում, ու դա օրեցօր, ոչ թե արդեն շաբաթ-շաբաթ ամիս, օրեցօր ռեզուլտատներ է բերում, դա շատ կարևոր է, հիմա ասենք շատ պետք չի խորանա թուրքը սենց, թուրքը հենց, մենք շատ լավ գիտենք, այդ թուրքի իմ թշնամի գորացողները օրինակներ կային, են Խամոյան, Մամոյան, դրանց հարազատ բարեկամները Անտալիաներում հանգստանալուց և բիզնես անելուց չէին այն ժամանակ հիշում, որ ես երկու-երեք տարի է հիշել են թուրքը թշնամին, էդի մենք շատ լավ հասկանում ենք, ուղղակի այդ ինդիվիդուալ մեր ընկերներին ապրեք, հասկանալ, որ
Թշնամությունը քայլերից է կախված, եթե ինչ-որ մի երկիր թշնամություն անում, նա ընկեր չի, նա թշնամի ընկեր է, բայց ինդիվիդուալ առումով կան լավ մարդիկ, կան վատ մարդիկ. Ես չեմ ասում, որ գնանք հիմա թուրքերին բռնենք, պաչենք, դնենք գլխներիս, հարցը դրանում չի, պատմությունը չես փոխի, բայց հասկանալ է պետք, որ եթե Հայաստանին ձեռք է տալի ինչ-որ քայլ անել, եւ այդ քայլը թուրքերի հետ պետք է անի, արդի, կամ թեկուզ բանացվի, մենք այդ քայլը պետք է գնանք, մենք արդեն այդ, հասկանում եք, մենք այդ լյուքսը չունենք, որ ասենք, գիտեք ինչ կա Հայաստանի հայ, դու գնա ասենք ծառի կեղև գեր, բայց հանկարծ թուրքի հետ բիզնես չանես, որովհետեւ թուրքը, գիտես ինչ կա, մեր թշնամին է, պետք է բացատրես ինչի է վատ, եթե իսկապես վատ է. Եթե վատ չի մեր համար, կամ մեր համար ավելի լավ է, քան սա իրանց համար, մենք այդ քայլը պետք է գնանք, Մերի ջան, ու ժողովրդին սենց նսեմացրել են, այդ 25 տարի ասենք ստրուկի նման պահել են, թուրքը վատ է, բան, բայց Սերժիկ ասում էր, ֆուտբոլ էր խաղում հետևել, ասում էր, ստեղ դպրոցը բացվի, հույսով եմ ազերբայջանցի կգան, եւ այլն, եւ այլն. Բայց հասարակ ժողովրդին, որ նրանք գրկում էին, ասում են, չէ, հանկարծ թուրքի անունը չտաս. Ու ես վստահ եմ ասում. Եթե ես վերջի 20-10 տարվա մեջ ցուցակներով նայեք, գտնեք, ովքեր են գնացել Անտալիա օրինակ կամ Բոդրում, Մոդրում, Թուրքիա հանգստանալու, ģեր մեծամասնությունը հներից, որոնք գրփել են, փող են ունեցել, ասենք 1000 դոլար ունեցել են գնալով հանգստանալու։ Ու հասարակ քաղաքացին Հայաստանի չի գնացել Թուրքիա հանգստանալու։ Շատ-շատ գնացած ունի ապրանք առնի բերի ծախում, որ տանիքը բան։ Իսկ այդ հանգստացողները Սերժիկի, Ռոբիկի կլանից։ Մենց որ այս հարցը բերսրանում ասում։ Ռուսաստանից, եթե ես իմ ընկերուհիներին ասեմ, մի հատ ցուցակները բացեն, որտեվ շատ հայ կլենտներ ունեն, էլի։ Եղբայր, 1.5-2 միլիոն մուծել են, որ Թուրքիայում տժան։ 1.5-2 միլիոն հանգստի համար։ Հա։ Այն օրը մեկ հետ խոսում էի, Մերի ջան, էլի Ռուսաստանից էր, ասում էր, ես Թուրքիա հանգստանում էի։ Հարցրեցի էլի, ասում եմ Թուրքիա չեք եկել, Ռուսաստանից ու ասում հա հանգստանում եմ, ասում եմ հիմա ես, ասում եմ հիմա չի, ասում պատերազմից հետո չէ։ Այսինքն մինչև պատերազմ գնացել է փողը, տվել է էկոնոմիան, ցանկեր Թուրքիայի բան արել, սպոնսորշիփ, սպոնսորներ անել է, հիմա պատերազմից հետո չի անել, որտեղ հայրենասերացի։ Հենց մտածելակերպը նայի էլի։ Ու քննադատում այն մարդկանց, ովքեր ասենք Թուրքիայի հետ ունեն բանակցություն։ Փաշինյանին է սա։ Այո, հայ հետ եմ խոսում։ Ասում Մերի ջան, ես բիզնեսով եմ զբաղվում։ Օպտան ապրանք եմ վերցնում։ Գնում եմ մեր հայկական բազան, որտեղ իդեպ թուրքերել են աշխատում, էլի։ Հայկական բազա է, բայց թուրքի եւ հայի վրացներ ամենազգին կան դեր։ Ասում ես մտնում եմ իմ հային, ասում եմ ես ապրանքը խոսքի 10 ռուբլի ինձ երան տուր։ Ես շատ եմ վերցնելու ու ես ամեն շաբաթ եմ վերցնելու։ Մաչի ախպեր։ Էս ագինը։ Կողքի թուրքը ասում է, ես ավելավ այդ 10 ռուբլի չաշխատեմ, բայց դու շուշուտ իմ մոտ վերցնես, ես ավարոտի վրա ունենամ։ Արի ես քեզ կտամ 10 ռուբլ։ Հիմա վարձ։ Եղբայր, ստեղ ո՞վ է մեղավորը։ Ո՞վ է ստեղ մեղավորը։ Այսինքն հարցեր կա, որ իրանք երբ որ նման քայլեր են անում, չեն ասում, որ ինքը հակառակը Թուրքին ասեղի թելը թելողը հենց այն մերժողներ, ո՞նց է գնորդը։ Որովհետև այդ գնորդը 10 ռուբլին որ էկոնոմիա է անում։ Ինքը 10 ընտանիք է պահում Հայաստանում։ Հասկանում ես, ինքը ֆոնդ հայկական հիմնադրամ մեծ գումարներ է ուղարկում։ Երբ 1000 դրամանոց հիմնադրամին է եկա գումարներ ուղարկում։ Այս այ հարցը, որ դրանց այտենց քննադատում են, եսի միչ են անում, մարդիկ պետք է հասկանան, մենք թույլ ենք տվել ամեն տեղ, մենք ինքներս ենք սխալ թույլ տվել, ամեն տեղ։ Մերի ջան, մեր ընկերներից մեկը տեսա գրել էր, հիմա ինչ թուրքական ապրանք գնենք, ժորժ ջան, տեսեք սենց բան կա, ես ինքս աշխատում եմ թուրքական ապրանք չգնել, որովհետև ոչ թե Թուրքին չեմ սիրում, այլ Թուրքիային ես համարում եմ ներկայությամբ հակառակորդ Հայաստանին, այսինքն ես մտադրություն չունեմ, որ գնամ Թուրքիային ինչ-որ ապրանք թուրքական ապրանք առնեմ իմ ձևով, ես չեմ,
Եթե հնարավորություն չունի ուրիշ բան, ես ինչ բան ունի, որ չունի, կանեմ, ասենք դոգմատիկ չեմ։ Դուք հիմա թուրքական ապրանք առնում եք, չի կարող։ Ես իմ օրինակով ձեզ ասում եմ, ես չեմ առնում։ Դուք ուզում եք առեք, չեք ուզում մի առեք։ Ես ձեր փողը երբ որ տամ, ձեր կյանքը, ձեր վարձը, բայց թելադրեմ, թե դուք ոնց ապրեք։ Բայց ես քանի չեմ անում դա, ես չեմ թելադրում, բայց օրինակը ասեցի։ Ես թուրքական ապրանք չեմ առնում։ Մտնում եմ ինչ-որ մի տեղ, նայեմ, եթե գրածա թուրքական, չեմ առնում։ Չեմ առնում։ Թե հիմա այդ առումը հայկականը գնենք, բան անենք։ Ժողովուրդը գնա ձեռով ասում, էսի արեք։ Հայաստանում, հենց կոնկրետ Հայաստանում հայկական ապրանքներ կա, բայց դու գնում ես չինականը, դու գնում ես չգիտեմ ինչը, ես ինչ որ մեկը ձեզ բան ասում, դու ավելի քիչ հայրենասեր ես, երբ որ հայկականը չես գնում։ Իհարկե ցանկալի կլինի հայկականը գնել։ Ես հենց հայկա որ կասի ես հայկականը չեմ ուզում։ Բայց մարդիկ առնում են ոչ միայն թուրքականը, չինականը առնում, ռուսականը առնում։ Ռուսաստանը Թուրքիայի գործընկերը չի, ռազմավարական ընկերը չի։ Ռուսական ապրանք չեք գնում դուք։ Հենցեք սրանք հարցերա, որը դոգմայից դուրս եթե մենք մտածենք, ասենք եթե սահմանափակենք, ասենք թուրքը մեր թշնամի, թե տառն է նույնիսկ ինչ որ մթերք մեջը չեմ առնում, ասացեք մնացեք օդը դենց ապրեք։ Բայց համել արինատուրը նստենք դուզը խոսանք, էլի եղբայր, մենք ռազմի արդյոք մենք այդ քանակնենք, որ խոսքի մենք այդ բիզնեսով, այտենց եսիմինչ, այդ նագամիլիոննի կոնտրասպապետությանը, հա այտենց մի հատ ուժգետ եկամուտ բերենք, որ ինքա աթսներ արդի մեր հաշվին կամ չեն բան։ Ների ջան, մեր մտածելակերպը, սենց մի հատ երկա, երեք հարսանիքի ժամանակ էլ ոպե մեկ միասնում են, աշխարը մեր աշխարը, աշխարը հայերի շուրջ ապրում, հետի ես կատակորդեմ ասում, իսկ մեր ուղեղի մեջ այտենց անհանգիստ ագրեսիվ գեներ ունենք, մեր շատ ուժեղ յուրահատուկ է, որը լավ է, եթե մենք հասկանանք ու սկսենք ճիշտ ձևով աշխատենք դրա համար։ Բայց մեր ժողովրդի մեջ աշխարը, նույնիսկ արևը, այս տիեզերքը պատտվում է Հայաստանի եւ այս շուտ։ Մենք էլ ենք մեզ ու որտեղ գնում ես, թե որտեղ գնում ես, չէ՞ մերի ջան, որտեղ ասենք թեկուզ մի հատ բանվորների միջակայքում մենք դեռ ես մի հոգի ընդ դրանց գլխավորնա պարզվում հայա։ Ասենք կա այդ բանը, այդ մեծ բանը, այնպես, բայց մենք պետք է այդ քո ասած պետք է մի հատ դիտակցենք ու հասկանանք, որ աշխարհը մեր շուրջը չի պատկերում։ Հայաստանը ինքը, դες հիմա պետությունը բարեբախտաբար, ասենք, ես շատ ուրախ եմ, որ հիմա adekvat մարդիկ են, այդ մարդիկ են 5 միլիոն հայ պետք է ապրի Հայաստանում, որտիսի մենք գոյատեն։ Հասկանում ես, մոտակա քանի տարում 5 միլիոնի պետք է։ Այո, դրա համար է Սարոն Փաշինյանը իր ծրագրի մեջ գրել էր մինիմում 5 միլիոն։ Այո, դա մենակ Փաշինյանի ծրագիրը չի։ Իխլամ ասում է 5 միլիոն հայն իմ համար վտանգ է ներկայացնում։ Իսկ երբ որ վտանգ է ներկայացնում հայ իր համար եւ ոչ միայն իր համար, Թուրքիայում հիմա երբ հարցում են ժողովրդին, ղեր մեծամասնությունը ասում է հայերից պետք է զուշ ունենք, որովհետեւ ճիշտ ճանապարհի վրա են հզորանում։ Դու առաջընթացը պետք է շարունակել, ես շատ ուրախ եմ միջայս իսկապես, որ երկրում աշխատում է, շատ հարցեր կա, որով ասենք ես էլ չեմ զբաղվում, որովհետեւ գիտեմ ճիշտ ձեռքերում է։ Ուղղակի մենք բոլորս պետք է մեր չափը հասկանանք, տեղը հասկանանք ու այդ ձևով շարունակենք։ Դες պատերազմից հետո շատ մարդ ասում են, բայ գլուխներս կախեն, քայլում, արժանապատվությունը։ Դրանից հետո որովհետեւ 25 տարի մենք մեզ դրել ենք, ի՞նչ են ասում, ասում են աշխարհի երյակ ամենաուժեղ բանակներից մեկ ունենք, բանում ենք։ Ես էլ եմ հավատում, ես էլ ասա հոլանդացի կերպես ասում եմ, դուք ի՞նչ բանակ ունենք։ Միլիտարիզացված երկիրա 4 հոգու մի հատ ոստիկան կա, բան լճի կարատես բան, խափել, ասենք հետո պատրաստից հետո միջը պատրաստում ես, նրանց հետո տեսակ։ Ինչ ռազմական բան, դավաճաններով վխտում է երկիրը։ Բայց կամաս-կամաս պետք է հասկանան, որ այդպես չի, կարոցել է պետք, ասում է առուն թռի, հետո հոպարան, մի հատ կարոցային, մի հատ հզորանան, մի հատ թելադրեն Թուրքիային ինչ անի չանեն, որ գլուխ սկսեն գովալ։ Էդվին ջան, այդ որ ասում են նվաստացած են կզգում եւ ինձ հետ հազար անգամ ասել եմ, չի՞, ինչ եմ կապում, այսինքն մարդը մի հատ պետք է մի հատ ինչ պատերազմ անցե, քանի պետության դեմ անցե, ինչ զենքով ա եղել, նրանք քանի հոգի են եղել, ինչքան իրանք օգնություններ են ստացել, իսկ մեր զինվորները
Ես իրանց անդեմ առյուծ եմ ասում, ուտիտ եմ անում, որտեվ իրանք առյուծ են, որտեվ ամբողջ աշխարհն է զարմացած եղել, որ մենք 44-ը պատերազմ ենք տվել, ու որ մենք չկանգնացնեինք, էլի տալու էին, այդ տեսակ զինվոր են մենք, ինչ պահով են իրանք ամաչում, հա, որ դավաճաններ ունենք, հա, իրոք ամոթման, բայց էդի ժողովուրդ ջան, բոլոր երկրների մեջ կան դավաճաններ, բոլոր երկրների մեջ կան ամասուններ, մենք իսկլյուչենի չենք, էլի, պրոստը մենք, որ դրա մենք տես մեզ սրբացնում ենք, որ մենք ծուրպ ազգ ենք, դրա համար էլ արդեն մի հատ դավաճան ենք տենում, սկսենք մեզ ամոթս գալ, հասկանում եմ, բայց դա էլ չի, ես հակառակը հպարտանում եմ, որ ես այդպես տղերք եմ ունեցել, որ այդ սամանը տենց են պահել, ո՞նց կարա դու ամաչես, որ 44-ը այդ տղերքը, հա, կռիվ են տվել ՆԱՏՕ-ի բանակի դեմ, դրա համար չեն ամաչում, ամաչում են, որ պարտվել են, եմ որ ասում ա, պարտություն են, ամաչում են, հետ ասեմ ինչից, եղբայր, հես ասեմ ինչից են ամաչում, ամաչում են, որ ռեստորան են մտնում, հանկարծ թուրքը մտնում ա, նեց կողքից կնծնենց ա նայում, նվաստացուցիչ, էլի, հե մի մտի ռեստորան, հե չէ լիս մտնեց ռեստորան, գնա մտի մենակ հայկական ռեստորան, ու թուրքին էլ մի թող ընդեմ մտնի խոսքի, մի գնա ախպեր, հիմա քո ռեստորանն ա կարևոր, թե իմ պետությունը, հետի մեկ, երկրորդը, 30 տարին նվաստացրել ենք մենք իրան, սահմանում կանգնած զինվորներից բռնած, ազգից բռնած, համացանցից դուս եկա, որդ է բռնացրել ենք, ընդեղ տարս նվաստացրել ենք, 30 տարի համբերատար, ատամները սենց սխմած, սրանք սպասել են, հիմա այդ ատիգրվույցը ոնց ուրացում են, հա ինչ անենք, մի քիչ չեզոքություն պահեք, մի քիչ արհամարանք դրսևորեք, այդ մունաթի փոխարեն ձեր մեջ զարգացրեք արհամարանքը, զարգացրեք, ուշ չի, բայց մի նստեք էլի արդ երկրից ասեք, բա եթե պաշտպանել եք, լավ եք պաշտպանել, խեղ սա, այդ կսրած նպատակն ա եղել, որ ամբողջ ազգը գնա մեռնի, իրանց սիրած Արցախը պահի, իսկ իրանք արդ երկրում տժան, դավորնի չեն էլի ոնց ենք պահել, բա։ Մերի ջան, մի բան էլ ասեմ, առյուսների առումով միանշանակ ճիշտ ես, մեր տղեկը առյուծ են, դեց գենետիկորեն ասենք, իրանք էլ չեն կարա փոխվեն, ասենք ուրիշ բան, այդ տենց են, բայց դու հիշի, որ երբեք առյուծների բանակ չի լինի, բանակում կարգապահությունն ա, դիսիպլինայի ա, հրամանատարը, որ հրամանատարի չես խաբում, եթե սինգա սեխուտես գաս մի վեց հատ էլ խաբես, հասկանում ես, այդ տարբերությունը մենք պետք է հասկանանք, այդ առյուծությունը ասենք խփեմ, շտանգա բարձնեմ, կրակեմ, տանգը պայթեցնեմ, հասկացա՞ն, դրանով պատերազմ չես հաղթում, այդ տարբերությունը մենք պետք է հասկանանք, մեր ռազմագետները պետք է մի քիչ սենց արդեն զբաղվում, այո, մենակ դուխով ես հետա պատերազմ, ճիշտ ես, այ ապրես, դուխով մենակ մուսկուլով ու դուխով չի ասենք, մի հոգով, պատերազմը մի հոգով չեն վարում, քանակի հարցը ու կոորդինացիա է, ճիշտ տեղում, ճիշտ ժամանակ, ճիշտ գործողություն։ Մերի ջան, վեր այս թեման փոխենք, թե չէ այս թուրքերի առումով երկար կարող ենք խոսանք, ժողովուրդ ջան, վերջի այս սումիտը անեմ, ասեմ, որ մարդը մնում է մարդ, այս երկրները, քաղաքական ուժերը կարող են նայում, որ ես օրինակ Թուրքիային համարում եմ որպես ոչ ընկեր, ավելի թշնամական երկիր, բայց դա կապ չունի ինդիվիդուալ անձնավորության հետ, եթե մարդը մարդը, իմ համար դա առաջնային ամենակարևորը մարդն է։ Էլվին ջան, հեռու կգնանք, Սումգայիթում գենոցիդ սարքեցին, գենոցիդ բառից բունի իմաստով Սումգայիթում, բայց ընդդեմից շատ հայեր փրկվել են հենց իրանց հարևան թուրքերի օգնությամբ, մենք Երևանում հարևան ունեինք, ինքը հենց թուրքի օգնությամբ փախել է, եթե քեզ ասեմ ավելին, մի տարի հետո այդ նույն թուրքի օգնությամբ իր աղջկա գերեզմանը տեղափոխեց Հայաստան։ Ես ստեղել եմ խոսացել հայի հետ, որը Հայաստանի պատմում էր, թե ինքը ոնց է օգնել
որը Ցունգայիթից հետո իրանց ազերբայջանցի հարևանին փախցրել է ազերբայջան, օգնել է որ չսպանեն, որտեղ շատ խառն էր։ Երկու կողմանի է, մենակ այնտեղ չի եղել, հայերը օգնել են իրանց հարևանը։ Մերի ջան, հարևանը, հասկանում ես, դու ես ինքդ ասում, մեկ ինձ մի բաժակ ջուր ա տալիս, ես սաղ կյանքը շնորհակալ եմ, ոչ չեմ ասում, դու թուրք ես, որ ես թուրքը հային չի սիրում, սենց ասեմ, բերե ինձ ջուր ա տալի, բերե ինձ օգնում, ասենք էդի դա թուրքի, դա մարդ ա առաջնային, հետո մնացած ա ճիշտը խոսելը, ճիշտը խոսելը, կամ հասկանալ, թե որտեղից այս ամենը գալիս, մի հատ հետ գնալ ու հասկանալ, որտեղից այս ամենը գալի ու ճիշտ ճանապարհ գտնելը, չի նշանակում թուրքի պրոպագանդա։ Այսինքն մեղադրում են թուրքի պրոպագանդայի մեջ։ Ես բացատրում եմ, որ ինչ ճանապարհներ ապետ, որպեսզի մենք ուղի կանգնենք, ինչ չի կարելի անել եւ ինչ պետք է անենք, իմ կարծիքով, հա։ Դու կարող ես ասել, Մերի ջան, գիտես, ես էդի ճիշտ չեմ համարում, որտեղ էդի չի ստացվի կամ էդի սխալ ձև է, այսինքն դու քոն առաջարկես, չէ՞։ Քե եղբայր, ինքը թշնամի է, յանի նորություն ասում, էլի ինքը որ թշնամի է։ Դու հիշում ես ինքը ոնց էր մորթում, իբր ես սկրելոզ ունեմ, էլի ախպեր։ Հասկանում ես, այսինքն թեմաներ, որ բավարշե ոչ մի հարց չի լուծում ու ոչինչով չի օգնում կոպետությանը, ոչինչով։ Ես միշտ եմ ասում, ինչ որ անում ես, ինչ որ ասում ես, մի հատ հարց դուր, դու դրանով կոպետությանը օգնում ես, թե ոչ։ Եթե այո, հալալակ ես, ուրեմն դու պետականամետ մարդ ես, ուստեղ կապչունի դու ում ես սատարում, Փաշինյան, ոչ Փաշինյան, Սարգսյան, Շիրինյան, կապ չունի ում ես դու սատարում։ Եթե դու պետականամետ քայլ ես անում, ուրեմն դու նորմալ մարդ ես իմ համար։ Այո, այո։ Մերի ջան, անցնենք մի ուրիշ թեմայի, ներսում երկրի, դրսում հետո բան կանենք, կխոսանք նորից։ Հայաստանում փոփոխություններ կա, շատ լավ, շատ լավ։ Հիմնականում արդարադատության առումով, չեմ ուզում խոսամ ԲԴԽ-ի մասին, դա էլ կարող է մի քիչ հետո շոշափեն, բայց Սեդա Սաֆարյանի նշանակումը, որոշումը, որ նշանակեն, արդեն սահմանադրական որպես դատարանի դատավոր։ Շատ ողջունելի որոշում, որը ընթացքի մեջ է արդեն, և ես հույսով եմ, որ այդպիսի որոշումներ դեռ շատ կլինեն, ուրեմն սենց բան կա, ընդդիմությունը, որ ընդդիմություն պետք է լիներ, նրանց ձեռքից գողացան ընդդիմությունը, փողով, բանով, թալանչիները, բաժանականները գողացան։ Դրանք պետք է լինեին ընդդիմություն ու կլնգեին կառուցողական ձևով պետությանը, ղեկավարությանը, կառավարությանը, որը պետք է ավելի լավ աշխատեր։ Ուրեմն չեղավ դա, հիմա ի՞նչ է կատարվում, սա էլ իսկապես Նիկոլ Անկոտրելի ունակությունն է, ուրեմն այս մարդը տեսնում է, որ ադեկվատ մարդիկ են նրանք, կառուցողական, թեկուզ իրան դեմ են խոսում, որոշ հարցերում, բայց կառուցողական է, ի՞նչ է անում, հիմա ներառում է իր ղեկավարության կամ պետական երեք ուժերից մեկի մեջ։ Դες, երբ որ Մարուկյանին ընդունեցին որպես արտաքին դեսպան, ենեմ որ ասում դրսի բան, ես շատ ուրախացա, որովհետև դա գլոֆտիկ քաղաքական գործի չէ եւ ադեկվատ մարդ է, ճիշտ է, այդ Փաշինյանի հետ ճանապարհները, հա, բայց այդ մարդուն վերեց իրա ճիշտ տեղը դրել ու գործը անում է։ Սեդա Սաֆարյանին նույնը, ես հույսով եմ Ստյոպա Սաֆարյանն էլ, Արամ Սարգսյանն էլ, Արման Բաբաջանյանն էլ, Շիրինյանն էլ, ես հույսով եմ բոլորը իրաստեղը կգտնեն եւ կմասնակցեն Հայաստանի կառուցմանը, որովհետեւ այդ մարդիկ պետք է լինեին ընդդիմություն, բայց քանի որ ընդդիմությունը չեղա, ոչ թե Նիկոլնա Մեղավորյան, հնները գողացան, հիմա այս մարդիկ գալիս են ճիշտ տեղում ու ավելի մեծ բեռ են դառնում հների համար։ Պատկերացնում ես հիմա Սեդա Սաֆարյանի, Սեդա Սաֆարյանը, եթե մի հոգի կա, որ պայքարել է քոչի դիմաց եւ վճռագործությունների դիմաց քոչի, դա եղել է Սեդա Սաֆարյանը, ու հիմա այն գալիս է բարձրագույն դատարանում գալիս է նստում, այսինքն քոչանի հարցը ինչ է լինի, բողոքարկելով հասնելու ես սահմանադրական դատարան, սահմանադրական դատարանում ունեն երեք կարկառուն տիպ,
voronk iskapes hin vrnerits naftalini yev shat aveli vat hoter er gali da meke galkhavorner vorë herratsin durs ekav yev mnatselayin yerku hat mikin yev mi tghamat ait kine herranaluya dektemberin yev safaryan kemesti nra tegha miusnel herranaluya yev kemesti kartsman eli tens adekvat anznavorutyun asinke datanamir maksimum e manavant barsakun arten sksvel e Umen da testul meu, voște ați scris la chatul șoc, dar jamana când spase la jam că te ghiti vercea numa, bancea numa, vercea numa. Ava jocuțu, nu e că. Asim când e te micep et gnală, jam că ti lranală, ira paștomi, e te hane, în care o pohor carkel, e cu paner, amașcă în dataran, da voce pe tehiciune. Și aciș zero pohuma, gale sa nu data, vă rog, cred că nu stai scrisuma hanelie. Քոչարյանի վիճակը օրեցօր վատանում է։ Ես երբ մենք խոսում ենք հների մասին, մենք շատ լավ գիտենք, որ ռեսուրսը հիմա հիմնականում Քոչարյանի ձեռքն է։ Ոչ թե նա ուժեղ տղամարդ է, նա ոքի ամենաուժեղը գրփել է ժամանակին։ Ավելի շուտ է բոլորից գրփել, ասենց ասեմ, Սերժիկից շուտ է գրփել, Սերժիկ եկել է բանջեր մնացել, մի քիչ էլ է գրփել։ Մի քիչ սալյարկա մալյարկա գողացել տանը բադը մաթենց ասել մաթը։ Շատ լավ որոշումներ եւ ես իսկապես հույսով եմ որ տարբեր բնագավառներում այդ կառուցողական ընդդիմությունը որ ընդդիմություն չստացվեց չեղավ նրանք կմասնակցեն պետականաշինության գործընթացում խնդրեմ մերջ ես իրոք շատ ուրախ եմ որ նման մարդկանց պարոն Փաշինյանը ներգրավում է պետական մարմին որովհետեւ այդ մարդիկ իրանց կյանքով իրանց բոլոր քայլերով ապացուցել են որ Arthur Martiken, competenten, եւ հեղափոխության իրոք գաղափարին մոտ են, այսինքն իրանք վաղուց սպասում են, որպեսի այս փոփոխությունները լինեն, հա? Ես գիտեմ, որ Սեդա Սաֆարյանը պայքարող կին է, ինքը այդ տեսակն է, ինքը հանձնվող չի, ու ես գիտեմ, որ ինքը իր աշխատանքը շատ դիտ կտանի առաջ Ու նման մարդիկ կան, նորից կան, ու ես շատ մեծ թույսեր եմ կապում, որ քիչ-քիչ այսպես բոլորին կներգրավեն պետական պետության կառուցման մեջ։ Այո, կառուցում կառուցելու մեջ, որովհետև այդ մարդիկ իրոք կան, ժողովրդն էլ իրանց ճանաչում է, սպասում է, ես ճիշտ ասում եմ, ես ով եմ, որ կոչ անեմ պարոն Փաշինյանին, թե սրան նշանակի, նրան նշանակի, ինքը ավելի լավ գիտի։ Ես միշտ ասում եմ, ժողովուրդ ջան, համբերեք, ժամանակը կգա, ամենեքն էլ իր տեղը կգտնի։ Միգուցե այդպես ապրում է։ Դրա համար ես շատ ուրախ եմ, որ Սեդա Սաֆարյանը նման աշխատանքի կայացնի, շնորհավորում եմ, ու սպասում եմ հերթական նման նշանակումներին։ Բայց գործընթացը շատ լավ առաջ է գնում, ուղղակի հակառակ թևը, թալանչիները, հայաստանները իրենց քայլերն էլ արեցին, դե մենք գիտենք, որ նրանք իմիտացիա են անում Նիկոլի, նույնիսկ այդ գլխարկը, բանը, ամեն ինչը մեկից մեկ կոպիա են անում։ Հիմա ասած մի հատ երևույթ կա, երբ Նիկոլը ասաց, գիտես ինչ կա, իրանք իրանց միջև քոքը կմաշեն, բերեք չխանգարենք։ Դրանք հասկացան մանավանդ նարիմանը, որ կարելի է նույն տեխնիկան օգտագործել։ Այսինքն ինչ են անում, ասում են բերեք ամեն տեղից դուրս գանք, հրաժարական տանք, մեկ ամեն հանելու ենք ցնդուս, որովհետև ոչ գնում ենք ազգային ժողով, ոչ մասնակցում, եկամոր ժողովրդի փողը բյուջեն սխում ենք, մեր աշխատավարձը ստանում ենք, բերեք դուրս գանք ու ոչ մի բան չանենք, որպեսզի իրենք սկսեն իրենց միջև քոքը մաշեն, որովհետև մեր հայ ազգը սենց հատկություն ունի մեր ջան, նորից ասում եմ, անհանգիստ գեներ եւ շատ ուժեղ գենը, դոմինանտ սենց ասեմ գեներ մենք ունենք, ու պարսիկն էլ ասա մի անգամ ասել պատմության մեջ, ասում եմ դուք հայը երբ որ թշնամի ունի, նա միախմբում է, ուսումը պայքարել, վնասդա, պետք է գոյատևի, երբ որ թշնամի չկա, ամեն ինչ հանգիստ է, սկսում են իրար ուտել։ Փաշինյանը սա օգտագործեց հների դիմաց, եւ հիմա հները կփորձեն օգտագործել Փաշինյանի դիմաց։ Փոքրիկ ակցիաներով իհարկե դաշտակները չեն կարող հանգիստ մնալ, նրանք էսա հավարձակումները սկսում են կլցնել Հայաստանում, բայց մեծ հաշվով
Նարիմանով նա շախմատիստ է եւ հիմա քայլը նա է որ ոչ մի բան չանենք եւ նորերը սկսեն իրար ուտել։ Թե ղեկավարության մեջ, թե դրսում, ասենք համակիրները ինչ որ նորերի, ասենք սկսեն իրար ուտել ու սրանք էլ փողես կանած ասեն, հələ դες էս ինչ վատ է, էսի սրան այդ կերը ավեսի նրան կերա։ Բլոգերներից բռնած։ Մեր բլոգերներից բռնած։ Հա, շատ ցավալի է, դա։ Ես այս մասով կուզեմ ինչ որ բաներ ասեմ, որովհետև ես վերջերս ինչ որ բլոգերի բլոգերների բանում իմ անունն էլ շոշափվեց, թե չէ չէի խոս ընդհանրապես սրա մասին։ Մերի ջան, տես մարդիկ կա, որ գործ են անում ու ասենք իսկապես աշխատանք են արել։ Ասենք օգնել են, ինչ որ բան են իրանցից ներկայացնում, են դեն ժամանակ որ պետք էր ինչ որ տեղ լինեին, իրենք այնտեղ կանգնած են։ Այ օրինակ դրանցից մեկը, ասենք Ռուստամն է, այ դրանցից մեկը օրինակ Ալինան է։ Այ օրինակ Վիոլն է, որ Ֆրանսիայից եթերում մասնակցում էր, ես գիտեմ, որ նա շատ օգնել է ինդիվիդուալ մարդկանց, ստադել պատերազմի ժամանակ եւ այլն եւ այլն։ Բայց այդ մի հատ sense հանգամանք կա, որ ներքին կարգով իրար ուտոցի է սկսվել, որին ես ինքս համ ինդիվիդուալ բոլորին խոսացել եմ, նամակ եմ ուղղել, որ ինձ դուրս կթողնեք դրանում, որովհետև իմ մասնակցությունը չկա որ ձեր տված առածից, ոչ էլ ընդհանրապես ես ինչ որ մեկին դեմ եմ կամ կողմ, ես բոլորից սիրում, հարգում եմ ձեր առածի, ձեր չափի, ձեր մարդ տեսակի համար։ Բայց իմ համար շատ ցավալի է, մեր ջան, ու ես այդպես բաներ եմ տեսնում։ Իսկապես, այն որ ասում եմ, մեր օնքականները, մեր, եթե հաներ կամ հորեր կամ հորերի, բայց սկսել են իրար ուտուցին։ Տեսա եթերը, որ Վիոլի հետ խոսացողը, բլոգերը, մեր ընկերը, մեր ուսիցա, վերջում ասում էր, որ սա նա արել է, որովհետև այ օրինակ Ալինա խոսեցել է ինչ որ նախարարի մասին, ինչ որ դեմ բան ասել ու չի թույլատրի։ Հասկանում ես, սա ուղղակի դժբախտություն է, այդ Նարիմանովի բանը աշխատում է, սա չի նշանակում ոնց որ ինչ որ մեկը ինչ որ Նարիմանովի մարդն է, սա էս մեր բանի մեջ, ժողովուրդ ջան, շատ են խոսում, էսի սրա պրոյեկտն է, նա նրա պրոյեկտն է, հասկացեք, որ դրա 99% է ուղղակի թեորիա, որը այն որ մենք սիրում ենք, էլ է ասած, հետաքրքիր իրար կապենք, ասենք էսի սրա հետ, հարցը դրանում չի։ Ուղղակի մեր մեջ սենց բան կա, եթե հանգիստ թողնես ինչ-որ խումբին, հայ, սկսում են իրար մեջ իրար ուտել, պոզիցիա է, արդեն սկսում են հիերարխիան սկսում է, բանտում ոնց է, 10 հոգուց ես մի սենյակի մեջ, մանավանդ հայերի մոշ, 10 հոգուց ես սենյակի մեջ, 24 ժամ հետո գալիս ես, հիերարխիա է, մեկը վերև նա պարկած, մեկը զուգարանի կողքը, իրար գիշերը կերել են, արդեն որոշել են, ովը ասի չէ, ովը նստի չէ, մի խոսքով, սա մեր մեջ կա, ու դա շատ, շատ ցավալի։ Հիմա ես ինչ, ես կոչ եմ անում բոլոր իմ ընկերներին եւ ուզում եմ ասեմ, որովհետեւ գրառումներ տեսա ստեղ տակը, տեսա մարդիկ հարցնում։ Ուրեմն սենց կոչ եմ անում, որ ձերս մնացեք ցանկացած անհիմն հիմնականում զրուցներից, խոսակցություններից, իրար հետ գզմախոսներից։ Եթե ժողովուրդ ջան, ինչ որ մեկը մեկի հետ հարց ունի, ես կոչ եմ անում իրար հետ լուծեք հարցը, վերել եք հանրայնացրել եք, ասենք իրար հետ համացանցում կռիվ եք անում, որ ի՞նչ, ասենք ում ջրաղացին եք ջուր լցնում կամ իմաստը ո՞ն է, ով ի՞նչ է շահում։ Հարկ եմ համարում, որ սա ասեմ, նորից եմ ասում, չէի ասի, եթե իմ անունը շոշափվեր, հիմա ասեմ, որտեղ Վիոլը իր լայթի ժամանակ ասաց, որ Էդվինը տեղյակա եւ Էդվինը 200 եվրո ուղարկել է Ալինային, իր հետ ինքն էլ է ուղարկել, որպեսզի Ալինային օպերացիա անի։ Ուրեմն ժողովուրդ ջան, դա իրականությունը ցանը համապատասխանում է, դա այդպես է, բայց ստեղ sense հանգամանք կա, Վիոլը ինձ զանգել է, որին ես չեմ ճանաչել առաջի անգամ եւ խնդրել է, որպեսզի ես Ալինային օգնեմ։ Ես չեմ մերժել իհարկե, որտեղ եթե բժշկություն ուներ, բան պրոբլեմներ կային, ես Ալինային
ճանաչում էի ոչ այդքան լավ, ինչպես հիմա, ասենք նոր ենք ծանոթացել, Վիոլը ինձ այդպես է բանալել, այդպես եմ ճանաչում, մեկ անգամ խոսացել եմ, Վիրի Վիոլի հետ խոսացել եմ երկրորդ անգամ, նորից զանգել է եւ բացատրել է, որ պարտքով փող է տվել Ալինային, բայց այդ փողը նա չի ստանում. Այսինքն գումարը չի եղել զինվորի համար, ես ձեզ վստահեցնում եմ, ինչ որ ինձ ասել է Վիոլը եւ նա կհաստատի դա, գումարը տվել է Ալինային իր ասածով, որպեսզի Ալինան ինչ որ պարքեր փակի թե տան առումով, մի խոսքով պարք է տվել։ Եվ ասում է Ալինան չի վերադարձնում, օգնի որ վերադարձի։ Եվ ես բացատրել եմ, որ եթե ինչ որ հարաբերություններ կա գումարների եւ ինչ որ մեկի հետ, լուծեք ինքներդ։ Ինձ մի խառնեք, խնդրում եմ։ Ես չկամ այդ հարցերում։ Դա մեկ։ Երկրորդը, ինչ վերաբերվում է գուլպաների առումով, գուլպաների գումարները միջև օրս հաշվի համարին նստած է, չեկերը կա, բոլոր մարդիկ ուղարկել են, ինչքան են ուղարկել, ամեն ինչը գրանցված է, ուղղակի ստեղ միացած բան կա։ Հայաստանում դրսից, եթե ինչ-որ մի բան ես ուզում անել, ժողովուրդ ջան, եթե օրինական ձևով ես ուզում անել, սենց ասեմ, որ ես եմ ուզում անել, շատ դժվար բան է, պարզվում է, այսինքն եթե ինչ-որ միտեղ գուլպաները գնում ես, ասենք այնտեղ չեկեր, ՀԴՄ-ներ եւ այլն, կամ ասենք ես տեղից գուլպա եմ գնում օրգանիզացիան եւ ասում եմ այդ գուլպան հասցրեք ինչ-որ պատկան մարմիններ, բնը, այնտեղից ինձ ասում են ոչ, դա հնարավոր չի, մենք պետք է ուղարկենք Հոլանդիա, որ Հոլանդիայից ուղարկես տեղ բարեգործական օրգանիզացիա պետք լինի, որ ուտրակ կապի, հետո այդ բարեգործական օրգանիզացիա պետք գրա բնը, բնը պետք դոկումենտ ներկայացնի, որ քեզնից ընդունում է եւ դավարը, մի խոսքով այն բանը, որ պետք է լիներ, ասենք մի ամսով մեջ, ամիս ու կեսով մեջ, միջև հիմա ես զբաղված եմ այդ հարցերով, թե ոնց պետք է արվի, ինչ պետք է արվի, դե մենք շատ լավ գիտենք, որ պնայում մենք ունեինք Գոմեն Գապցյան, որը մեղմ ասած, սենց ասեմ, այդքան էլ հետաքրքրված չէր բանակի զարգացմանը եւ այլն եւ այլն, մի խոսքով հիմա ունենք ադեկվատ մարդիկ, կան արդեն բնային հարցը լուծված է, գուլպաների հարցը մի փոքր ստեղ այդ թղթաբանության հարցեր կա, դա կլուծվի, բայց դա ընդհանրապես հիմա ներկադրությամբ, ասենք ասեմ, Ալինայի հետ կապ չունի, դա պրոյեկտն է իմ երկիր կազմակերպությանը եւ պետք չի խառնել, ասենք, տարբեր մարդկանց ինչ որ պրոյեկտի հետ, որը արվում է Եվրոպայից եւ մանավանդ մեր օրգանիզացիայի կողմից։ Ալինան պետք է, եթե պրոյեկտը լիներ, մոնիտորինգ անել, այսինքն զինվորներին գնալ հարցներ, ոնց է մի շաբաթ, երկու շաբաթ օգտագործումը եւ այլը, որը չի եղել, որովհետեւ գուլպաները դեռ տեղ չեն հասել, գուլպաները դեռ նույնիսկ սարքված չեն, այսինքն նորից խնդրանք բոլորին, խնդրում եմ մի կապեք բաները իրար, որը իրար կապելու չի։ Ես իհարկե շատ բաներ կա, որ ես այդ առումից կարող եմ ասեմ, բայց զերծ կմնամ, որովհետև չեմ ուզում ինչ-որ բան լցնեմ, ինչ-որ ջրառածների կամ ինչ-որ իմ ընկերներից մեկին բացասական տարանջատել, տարանջատել, հա, ուղղակի սա կասեմ, ես շատ սիրում հարգում եմ Ալինային, շատ սիրում հարգում եմ Վիոլին, շատ սիրում հարգում եմ Ռուստամին, շատ սիրում հարգում եմ մեր ընկերոջը մյուսին, մի խոսքով բոլորի հետ նորմալ հարաբերություն եւ խնդրանք ունեմ, ու այս խնդրանքս կրկնություն է, որովհետեւ մեր Խրիմյան հայրիկս արդեն ասել է, այսինքն իմը չի, գալի հարցնում են, ասում են ինչ որն է, էլի ճիշտ քրիստոնյա ենք, կարանք խոզի միս ուտենք, բան ասում են ինչի միս ուզում եք կերեք, մենակ իրար միս մի կերեք, ու խնդրանքս դա է, ժողովուրդ ջան, մի փոքր ըմբռնում, մի փոքր սեր իրար հանդեպ, ամեն ինչ լավ է լինելու, ու միշտ մտածեք, որ ամեն մարդ ունի ինչ որ անձնական շահ, բայց դա ավելի մեծ շահ, պետությունն է, դա կա այդ հների ջրավացին ջուր չլցնելը, խնդրում եմ, ուղղակի ցանկացած քայլ անելուց առաջ մտածեք դրա մասին, իսկ եթե ինչ-որ բաներից խոսացվում է անդեղման, փաստերով, ժողովուրդ ջան, փաստերով եւ օրինական ձևով, մի քիչ այդ
օրենքով սկսեք քայլել, հասկանում եք Ժորժը, եթե ինչ որ մեկը ասում է ես ինչ որ մեկին գումար եմ տվել, սա չեկեր նա, այսինքն նա իրավունք ունի գնա դատարան կամ ինչ որ միտեղ իրա բանը հետ ուզենա, այստեղ պրոբլեմը ո՞ն է, հասկանում եք, սենց սարքել խառը մեծացնել է միասին հայերի ասի չէ էլի գնա կռի մանի, իմաստ չունի դա, բացի վնասից օգուտ չի բերի։ Ես ինքս սենց բան կա Մերի ջան, ես կացկացամիտ մարդ չեմ, այսինքն որ ինչ-որ մեկին հանդիպում եմ ես կամ ինչ-որ մեկի հետ գործ եմ անում, ես սկզբնական արդեն չեմ մտածում, որ կարող է ինքից խափի կամ ինքը կարող է պատնա, ես նորմալ ձևի ասենք, եթե միջև հակառակը չի ապացուցվել, որ այդպիսի բան կա կամ այդպեսա, նորմալ ձևով մարդու հետ պետք է շփվել, ինչ-որ լայֆի հետևանքով մտածել, որ Ալինան վատնա կամ Վիոլը վատ անձնավորություն է, ես ձեզ վստահեցնում եմ, երկուսն էլ ադեկվատ մարդիկ են, Ալինան իր տեսակով, Վիոլը իր տեսակով, ես կողմ չեմ ինչ-որ մեկի կանգնում, որովհետև դա ճիշտ չի լինի, ես կողմ եմ ազնվությանը եւ ավելի ադեկվատ ձևով, ռեալ ձևով եւ ավելի ճիշտ ձևով հարցերին նայել։ Մերի ջան, դու ինչ ես զգում ես բլոգերների առումով խառը։ Ես կարող եմ մի քիչ երկար խոսեմ, ինձ կներես էլի, համբերատար լսեք, որ ես էլ այնպես կարող խոսեցի, խնդրեմ, խնդրեմ։ Ուրեմն նախ առաջինը, շատ սխալ երևույթը համացանցում, էդյան քննարկելի է, էլի որ ցենց դենք ասենք, էդի ճիշտ է թե սխալ։ Ես երբեք ոչ մեկին չեմ արդարացնի, որ նման բաներ անում, համացանցում, նման բաժարներ ապատում, ու կապ չունի ով ադասկտում, ով ատարունակում, երդ էտի հստակ եմ ասում, երկրորդը, տես, մի հատ հարց եմ ուզում տամ ժողովրդին, դուք ընդհանրապես ինչի եք ուղարկում բլոգերներին այդ գումարները, որ հետո էլ հելնում եք, ասում եք ուղարկեցի կերավ, կմեց, եսի մի ինչ, ես իրոք չեմ կարողանում հասկանալ, մենք ունենք համահայկական հիմնադրամ, մենք ունենք 1000 դրամ հիմնադրամ, հետ մեր զինվորների համարա, ես չեմ կարողանում հասկանալ, ինչ եք դուք նման ձև վարվում, ինչ եք ուղարկում բլոգերներին, Էդվին ջան, ինձ 4 տարի կուտը տալիս են, թե Մերի ջան, շոթը դիր, հավաքենք, օգնենք, բան, ես այնքան ձերդ եմ ինձ պահում նման բաներից, այնքան հեռու եմ պահում, որովհետև նախ առաջինը ես իմ ազգին գիտեմ, իմ ազգին գոյություն ունի նման մասնակ, որը կարա տա, հետո է սոկտա, իմ աշկի առաջ Քրիստինե Հալաջյանը փողերը հավաքի, իմ աշկի առաջ տեսել եմ խոսքիդ մարդը, ինչքան նալոգ ամուծ է դրանից, ինչքան է փոխանցման համար մուծվե, շորերը հավաքում խոսքի, պետի ուղարկի Հայաստան, այդ ուպակովկա անել, ուղարկել, այդ իրա գրպանից ադրե, էլի հելնում ասում են ես աղջիկը փողերը ուտում է, բոլոր փաստաթղթերը, որ ուզես, որ շոտը ուզես, ինչի համար հավաքած ունի, այդ աղջիկը ունի, ամեն երրորդը բերանը բացնովրեն, ու ես դա տեսնելով, ասում եմ մի դայ բող, երբեք, երբեք չեմ հավաքի, անգամ պատերազմի օրերին ես նման բան չեմ արել, մեր թիմը հավաքվեց, որ գումարներ հավաքի, որպեսի տանեն զինվորներին 150 կամ ծիրը $200 փող տան, ես իմ շոտը չդրեցի, ես իմ շոտի համարը չդրեցի, բարեգործ կամ Մոսկվայից մեր թիմից էր, իրա բարեգործական շոտի համարը դրեցին, հետո նորից հանեցինք, հավաքվեց ու վսյո, դրանց հետո էլ ոչ մի հավաք, որովհետև մեծի խայտառակությունը, մենք համ հավաք չունենք, համ էլ ուղարկում ենք, եսի մեծ խնդիրա, ես միշտ ասել եմ, ես պարտքով միշտ փող եմ տվել մարդում, այնքան գումար եմ տվել պարտքով, եթե ես կարող եմ այդ գումարը մոռանալ, ես ընդհանրապես պարտքով տալ գումար, ապա թակածողություն չունեմ, կամ ես մերժում եմ, ապրում չունեմ ես գումար, կամ էլ տալիս եմ ու մորանում եմ, ես քան տարի Մոսկվայում ապրում եմ, իմ ծիծաղ հարազատները, անդեղ ծանոթները ունեմ, որ հարցել եմ, թող մեկը հելնի հանգարց գրի, ասի Մերին տվել էր ու սենց բզից նստած սպասում էր,
Ընդամենը մեկին եմ նակազատարել, որովհետև շատերը ծառավ, մտածեցի փրկվել է, էլի ինձի, դրա համար ես դեմ չեմ անում, արի երկրորդ անգամ է փրկվել, նենել մերին թաց բռնեց իրան։ Էդի մի անգամ ա եղել։ Բայց ես պարտք չեմ ասում, որ հետ կա։ Էդի տենք։ Երրորդը։ Ընդհանրապես սա շատ վատ երևույթ ա, երբ որ ամբողջ հայկական տիրույթում, համացանցերում տարբեր տեսակի նկարներ են տեղադրում, խիղճուկ նկարներ, վատ վիճակում նկարներ, վիդեոներ, այսինքն այնպես տպավորություն են կստեղծում համացանցում, որ Հայաստանը տիպետ ինչքան վատ վիճակում է։ Մենք էսի ուշադրություն դարձրել ենք էս պահին, թե ինչ ենք անում։ Ամբողջ համացանցը ողողված է օգնությունով, եսի մինչով, այդ խեղճ ընտանիքին, այն խեղճ ընտանիքին, սենսն է։ Գոնե բռնեք մի հատ փակ խումբ սարքեք, բոլորին լցեք կնդե, բայց պետք է էլի սենց հանել ամբողջ համացանցով մեկ ցույց տալ, որ ինչքան վատ է մեր երկրի վիճակը։ Մեր երկրի վիճակը գնալով լավանում է, մենք անդադ վատն ենք ցույց տալիս։ Ստրանել եմ դեմ։ Եվ մեկ հարց։ Բլոգերը հելնում է, վիրավորում է կամ մեղադրում է մյուս բլոգերին։ Ունենալով իր ձեռը, ընդամենը ինչ որ մի մարդու խոսքեր։ Ես այդ մարդու դեմ ոչինչ չունեմ, առողջություն եմ իրան ցանկանում այդ կնոջը։ Ու շնորհակալություն եմ ասում, որ այդքան օգնություններ արել։ Հարցը դա չի։ Դու կարող ես մարդուն թույլ տաս, մարդը մտնի, բողոքվի ինչ որ մեկի դեմ, ոնց որ ես եմ անում։ Փաստերն ունեմ ձեռս, դիմումները, պատասխանները դիմումների, հա։ Ես իմ հարթակը տրամադրում եմ, մարդը արտահայտվում է ինչ-որ մի դպրոցի դիրեկտորի դեմ, կամ ինչ-որ քաղաքապետարանի դեմ, եւ այլն, եւ այլն։ Մերի ջան, տեսնում եմ գնելը ներկայա, գրելա հաստատ ներ, մեր գնելին էլ միացնենք, եթե դեմ չես։ Օքեյ, թող միանա, բայց ես իմը կասեմ, թող նոր ասի, էլի ինչ որ ուզում ա։ Ուրեմն, այդ խնդիր կա։ Այդտեղ ընդամենը խոսքեր են, չէ՞։ Ինչի համար է գումարը խոսքի ուղարկվել։ Կարող ապատային կողմից էլ այլ փաստեր կան, թե ինչի համար է այդ գումարները ուղարկվել։ Բլոգերը, որը դուս է գալիս նման փաստերով, ես սխալ եմ համարում։ Սխալ։ Կամ եմ ես կողմից պատասխանը։ Ուգրոզներ կամ հետա կտեսնեք, չէ, ես էսի սխալ եմ համարում։ Ես չեմ ընդունում նման բաներ։ Նամանավան դու շատ ճիշտ ասացիր։ Երբ որ պարապեն ընդնում, սկսում են իրար ուտելը, փախարակելը։ Սա մեծ խնդիր է։ Ու ժողովուրդ ջան, ես դες կոչ եմ անում։ Վերջ տվեք այդ հարցերին, խնդրում եմ ձեզ։ Մի քիչ խղճացեք էլի ձեր սիրած բլոգերներին։ Ինձ որ այդքան նամակ եք գրում, ինչ էլ դու կարծում, Մերի ջան, Մերին ի՞նչ կարա կարծի, Մոսկվա նստած։ Կամ Մերին ո՞նց կարա իր կարծիքը այդ առումով ձեր վրա փաթաթի։ Ո՞նց։ Այդ որտեղ է Մերին վկայել, որ Մերին կարողանա դրա մասին խոսի։ Չի կարա Մերին դրա մասին ինչ որ հստակ բան ասի։ Դա արդեն ձեր գործն է, ի՞նչ կանեք։ Կվստահեք, չեք վստահի, արդեն ձեր ուղեղի աշխատանքն է, բայց ոչ Մերի։ Մերին կոնկրետ դուս եկավ, ասեց, այդ մարդու չեմ վստահում։ Ինչի՞, որովհետև գործում ունեն փաստեր։ Այս մարդը չի կարա լինի հեղափոխական։ Փաստերն էլ դրել են։ Ու այդ մարդը իրավունք ունի հենի հեղափոխականներին ասի, դուք մեր նման տղերքի կողքը կանգնելու իրավունք ունեք։ Ես դա եմ ասել։ Դե հիմա ինքը բարեգործ է, մաքուր է այդ առումով, մաքուր չի, Մերին ոչ մի փաստ չունի ու գիտե չի մցրել դրա մեջ։ Մերին կոնկրետ թեմայի ա կպել, որ չի վստահում։ Բայց դուք Մերին չլտեցիք։ Գնացիք միջև ման, դեղ լրված եք։ Իսկ ես հարցով, որ Մերին ոչինչ չգիտի, փաշ չունի, գալսեք ասում եք, Մերի ջան, ի՞նչ կացես, ի՞նչ անենք, ո՞նց անենք։ Մերի ջողու ջան, նման խորհուրդներ չի կարա տա։ Մերին չի կարա լինի դեղ ոչ սվիդետը, ոչ էլ սուդիա։ Ես եմ լսել։ Բարև ձեզ։ Բարև երեկո։ Բարով եկա, հանրազան։ Բարև երեկո, ջան։
Lăsați în zeiu. Gândele, îl cântrem, gândeam, cu cartică, es... Gândeam, ne rupa el, imena ca aș câte test, în bonzor, im avatar că în el. Mici, e mult normal, am ide să spun. Mi-i tocă, e rupa el, e far, vor e revas. Bonzor, să slăb. Aha, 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 Բարև բոլորի ժողովուրդը, ճիշտ ասած, այն նախորդ թեման էլ էր շատ լավը, բայց դու երկուսից էլ խոսա հետո, բայց այս թեմայի շուրջ ցենց ասեմ, ես էլ միանում եմ Մերվին ջան քո ասացներին, իսկապես փորձել եմ նաև առանձին էլ խոսել, Ալինայի հետ էլ, Թաթուլի հետ էլ, Ռուստամի հետ էլ, էլի մարդկանց հետ, Հələ մինչև հələ որ այսքան չէր մեծացել թեման, որ խնդրում եկեք, եթե բան կա, նստենք իրար դիմաց, ես էլ հետները զրուցեք, անցեք առաջ։ Եթե կա խնդիր, որ կասկածներ ունեք եւ այլն, խնդրեմ իրավապահ մարմիններին դիմեք։ Երբ որ իրավապահ մարմինները իտոք կտան, վերջնական դրեք հայտարարություն արեք Facebook-ով, դա կդիտվի նորմալ, բայց սենս չէ։ Իմիջայլոց ասեմ, որ Մեկ-մեկը համաձայն է լինում, մեկը չէ, հետո մեկն էլ համաձայն լինում, մեկը։ Մի խոսքով տես չէ ստացվում, ես էլ որ այդքան շատ ժամանակ չունեի անընդհատ հետևից, ասեցի լավ դա հիմա ինչ, հիմա լինի շատ տհաճ բան է։ Քո հետ է դաժե կապվեցի, որ ժամանակավոր ասի բան։ Բանա, ինչ վերաբերվում է գումարներին, Մերի ջան, մեծ մասի, ասածներից մեծ մասի հետ համաձայն եմ, բայց մի կարևոր մասի հետ օրինակ համաձայն չեմ։ Սենց է, կամ էլ ոչ թե համաձայն եմ կամ չէ, դու լավ մեկնաբանեցիր, ուղղակի մեր ժողովուրդը կարող է մի քիչ ճիշտ չմբռնի։ Տես, օրինակ, պատերազմից հետո խիստ անհրաժեշտ էր, շատ շտապ էր անհրաժեշտ, ու ես դրանից հետո մի քանի անգամ շտապ խնդրել եմ, որ այսինչ բանի, այնինչ բանի համար։ Այդ հիմնադրամները ՊՆ-ն բան մինչև իրանք այդ թղթաբանական բաները անցնեն, մենք նոր սահմանագծով նոր տղեր ենք ունեցել կազմից։ Ու բարձր։ Ինչի համար շնորհակալություն առանձին բոլորին։ Ասեմ ավելին, հեսա հիմիսենց շատ բազագծեր չբացեմ, օգոստոսին կարողանես լինի, որ էլի մի փոքրի կարծով էլի դիմեմ։ Ելի առանց փակագծեր բացելու, որտեւ եթե ուշադիր եղել եք, ես չեմ ցինում շատ մանրամասներ, ու այն ասացի թե համաձայն եմ Մերի ջան, որ այդ որ նկարել, գցել եւ այլն, ես երբեք, ասենք, հա, իմ համար ֆիքսել եմ մարդ ես, որ մի օր մեկը գա ասի, բայց հետ ինչ ես ասում, այն դու ես համբյուտերը նստի, նայի ցավը տալ եմ հերթով դերտելու։ Հա, հələ Ավտոյի բարդաճոկի միջից էլ ես դաստով թղթերը հա խանգարում են ինձ, բայց այ մարդ ասում, հələ թող մնա, չգիտեմ։ Թող մնա։ Դե մա գիտես ոնց, իմ սիրտը այնքանով է հանգիստ, որ կարևոր ժամանակ կարևոր բաները հասան տեղ։ Հիմա էլ արդեն դες շուտ բանից չեմ բանանում։ Այդ մասով էտա, ուղղակի պիտի մարդիկ նաև իմանան, որ Հա, այդ որ գնում են, նկարում են, դիրքեր, միրքեր, անցյալ տարվանից դրա մասին ասում եմ, չի կարելի, թուրքը նայում է, ինքը իմանում է քո զինվորին շուն։ Անգամ ես շատ փոքր ջոկատների հրամանատարների հետ, մի քանիսի հետ վիճեցի էլ, շատերը տեսել են էլ, որ ախպեր ջան, պալատի մեջ նստած մի գոռացեք ինչ չունեք էլի։ Հազար հարց կա։ Բայց էտա Այդ է սիտուացիան, ինչ անես։ Իսկ ես ինչ մարսպետի հարց է, ինչ որ մարսպետի ակպել, ինչ որ հելել են մարսպետին, ցիպը պաշտպանում, ինչ որ հովանավորություն եւ այլն եւ այլն, ես ինչ խաղեր են տալիս գներ ջան, ես ինչ անլուրջ խաղեր են տալիս։ Ես իրոք եմ ասում, բռնում են մեր ամենը։ Ես շատ չեմ մարացել, ես շատ չեմ մարացել, դե ես այդքան եթե նայելու ժամանակ էլ չունեմ։ Մի պահ նայել եմ Ալինայի եթերը, մի 15 րոպե էր նայեցի, հետո նայել եմ Ռուստամի եթերը, հետո նայել եմ Թաթուլի եթերը, բայց էլի լրիվ չնայեցի, ճիշտ է, թե անկեղծ եթե ասեմ, հետո առանձին էլի եթերից հետո զանգեցի, երևի մինչև գիշերը երկուսը տընց զանգում էի, որ դրեք,
Sens չի, դե Ալինային եթերից հետո չեմ զանգել, դե ուժամ ամեն դեպքում ինքը կին է, ասենք։ Բայց ինքը էլ չի զանգել։ Թաթուլի եթերի վերջում այդ մասում Թաթուլը ինքը ասում է, որ ես էս եթերը արեցի, ես ձենս իջել է, չէ՞։ Հա, այ իմո ցածրացա մի քիչ հիմա բարձր խոսամ, սենց թողեցի։ Ահա, մենք Թաթուլի իր եթերի վերջում այնտեղ ասում է, որ ես ամենը ինքն անում եմ, որովհետև Ալինան ինչ-որ մարս պետի քննադատել է, ու ինքը թույլ չի տա, որ ինչ-որ մարս պետի ես էլ չհասկացա ինչի մասին է խոսքը, թե ընդհանրապես ինչ ասեմ, այդ եթերի մեջ ասենք չիմացա մարս պետի ինչ կապ ունի, հետո չհասկացա ասենք ինչ որ մեկը Ալինայով պարտքով փող ա տվել, ոչ թե զինվորի համար, սա զինվորի համար կապ չուներ, պարտքով փող ա տվել, չէ, սենց ա, ինչ որ սենց խնդիր կա, որ ես սենց ա, իմ անունը ընդ է շոշափում, կամ ես ընդհանրապես ինչ կապ ունեի դրա հետ, այդ դրա համար, իմ անունն է շատ շոշափում, բայց բացահայտում ես կամ ինչ որ բանի մասին խոսում ես, լոնը նենց արա, որ մարդիկ հասկանան ինչի մասին ա, ես Մերինի հետ ինչ որ մի կողմից համաձայն եմ, բայց վերջին հաշվով Մերի ջան, նորից կրկնեմ, որ ինչ էլ ասված լինի, ոնց է լինի, համերաշխություն եւ ընդդրում եւ մի փոքր հարգանք ունի։ Դա էլի Սամոս աբոյ, տես Էդվին ջան, Մերի ջան, սենց բան ասեմ, օրինակ տես Մերի ջան, դու էլ որ գրել ես, տես ես քեզ առանձին երկու հարցով բան արեցի, իր այդ տղին էլ հովո էր, հա, թե Հարությունյան, իրան էլ Հունանյան, իրան էլ գալասա, որով ասել եմ ընկեր, ավի այդպես չի կարելի մի խոսքով ընդունել, հա, ինչի համար, ինչու անկեղծ ասեմ, որտեղ իսկապես տես ոնց է, ով ով է, ինչ է, խի է, այդ կապ չունի այն դաշտի համար, որտեղ որ փորձում են ազդեցություններ ստեղծել, որպեսի մեր մոտ դիտողականություններ իշն են, իրանք սաղից կոպիտ է, օրինակ եմ ասում, սաղից մի կաճյոլ ենք, սաղից մի արշինով են նայում, դրա համար մի քիչ մեր վեհությունը, բարձրությունը պահպանենք, լավ կլինի էլ, իղբար, я не исключаю, что кто-то у нас крот, понимаешь? Ну, это не кто-то, այնքան կրոտներ կան, ցավը տանեմ ձեզ պատկեր, են տանում, հետո էդի զապիս են անում, հետո դեմները դնում են, մենք էդի շատ լավ գիտենք, կներ ջան, հեղափոխության առաջին օրերից ես աղջիկներ գիտեմ, որ տենց վերբովկա են արել, ու ստիպել են, որ իրանց գրածները լայքեն ու տարածեն, հասկանում ես, ես օդից չեմ վերցնում, գիտեմ Մերի ջան, գիտեմ, հելը շատ ավելին գիտենք, համ դու, համ ես, էլի, ինչը որ մի եթերը ոչ ենք, ու ինչ ներքին խոսակցություններ ա եղել, գրուպը գվարա բազարներ ա եղել, ու այդ հարցը ոնց ենք մենք լուծել, մենք էդ էլ չենք մոռացել, էլի, պրոստես ես չեմ հասկանում, այդ նոր, իմ համար նոր մարդիկ են, ինձ համար նոր մարդիկ են, որոնք դուրս են գալիս, ասում են դուք իրավունք չունեք մեր նման տղերքի կողքը կանգնեք, մի հատ եկեք առաջ տենանք դուք ով եք, դե եթե հերթացնի իրավունքին, պարյուսովում գիտենք չէ, անողա, պետք է մի քիչ երկար բարակ մտածի, էլի, մի քիչ երկար բարակ, ես շատ համեստ տղաներ գիտեմ հեղափոխական, որոնք երբեք նման արտահայտություն չեն անի, բայց առաջի օրվանից Փաշինյանի կողքը կանգնած են եղել, երբեք նման արտահայտություն չեն անի, բայց խոսքի դու բացահայտ, շնորհավորում ես Քոչարյանին, ծնունդը, ափսոսում ես, որ ինքը բերթում անստաց, ու վդրուկ դարել ես հեղափոխական, օքեյ, գնել ջան, թող դարա հեղափոխական, թող մի րոպե ես ամինչե վերջ ասեմ, գնել ջան, թող ինքը մտքափոխվի, թող ինքը հասկանա, որ Սյոտեկի Փաշինյանի կողքը պետք է կանգնի, խնդիր չկա, բայց թող իրան համեստ պահի, թող տենց իր գլխի վեր հասկացար, ու այսօր էլ ես սենց ասեմ, շատ սխալ բան արեց, շատ սխալ բան, ու եթե ինքը տենց շարունակի, ես այլ քայլեր եմ անում, չեմ ասել տենամ, գիտես, ինքը իբր թե եկելա, որ իմ հետ խոսի, իբր թե, բայց առաջի տողերի Հովիկ Հունանյանը այսօր ինձ ուրա եկել մեսինջերով գրում ա, առաջին անգամ
Որպեսզի ինձ հետ զրուցի։ Բայց զրուցելուց առաջ ինքը ի՞նչ է գրել։ Երևի ինքը չի գրել, դրա համար էլ խավար չէր։ Հասկանում ես? Ու ինքը գնա, ոնց որ ասում են, չորլիկ պիսակ։ Այստեղ բաց եմ թողե, որ ինքը ինձ լսի, բայց Messenger-ում ալևս չի կարա ինձ գրի, որովհետև ինքը չի հասկանում, եղբայր, ես իրան բան եմ ասում, ինքը չի լսում, ինքը իրան է լսում։ Զվյոզդը տարելա։ Հասկանում ես? Դե, այդ էի ուզում ասել, շատերը կան մի քիչ սովոր չեն, որ դուրսը մի քոքի ճանաչի իրան։ Ինքը որ մտածումա փող ունի, ասում ես քեզ հրավիրում եմ, եթե դու իմ հարցերին կպատասխանես, ես քո, ասեմ, եղբայր, մի հատ իջի ցած, էլի դով ես, որ ես գամ քո հետ, եթե իմ լսարանը, գիտակից լսարանը, ես որպես ինչ, քո հետ զրուցեմ, ինչի մասին զրուցեմ։ Ինձ ասում ես դու դրպարտել ես ինձ, դրպարտել ես ինձ։ Ասում ո՞ դու բան չես, ասում ի՞նչ ա։ Ես բարերար եմ, մաքուր բարերար եմ, այ մարդ ինչ, բարերար ես, մաքուր ես, մաքուր չես։ Ես այդ մասին չեմ խոսում, ոչ էլ քիտս մցնում եմ դրա մեջ, ոչ էլ հետաքրքիր ա ինձ դա, ընդհանրապես փողի հետ ինչ որ կախված ա, վազնեկի կսաղդ, ես չեմ խառնում։ Բայց ի՞նչ հասնում ա նրան, որ դու ասում ես, մենք հեղափոխական տղեք ենք, դուք մեր կողքը կանգնելու իրավունք չունեք, այդ դրա համար ես քեզ պատժել եմ, այո։ Ու ես պատմեմ հեղափոխությունից։ Ուրեմն հեղափոխության առաջին օրվանից դրսերն են։ Գիտես, մի հատիկ նկար ընդամենը ունեմ, այն էլ գիտես ո՞նց։ Այն որ արդեն հրաժարական տվեց Սերժը, այդ պահին Դավիթը Սալասարյան ասաց, ապե իրար հետ չեք նկարվել, արի մի հատ նկարվենք։ Այդ մի հատ նկարները ինքն է նկարել։ Ես դες անգամ էս պատերազմին էլ հեռախոսս թողել տուն գնացել էի, չունեի ոչ նկար, ոչ արխիվ, լավ է, տղերքը հերթով ուղարկում են, տենց հավաքում, բայց էլի չեմ ցինում տեղադրել, գիտես մարդիկ կային, որ վերջում տեսան, որ մեկը հաղթանակ անխուսափելի է, շատերը այդ ժամանակ միացան իրանց հետույքները փրկելու համար որոշի մաստով, դրանք էլ սաղ գիտենք էլի ոնց է, ինչա, հետո էլ կանգնում են, իրանք էին մեզնից բարձր գոռում, բայց որ համար ենք հեղափոխություն արել։ Գնել ջան, ես պրոստ ուզում եմ ասեմ, որ եթե նրանք իրոք Փաշինյանի սատարող տղաներ են, ուրեմն նման իրար վրա ցեղ շպրտոցին, իրանք անգամ չպտի սկսեին։ Այո, պիտի գիտակցել, պիտի գիտակցել։ Մեսենջերով կամ էլ համապատասխան օրգաններին գրեին, եթե իրանք այդպես համակարգի տղերք են, էլի։ Իրանք տենց են ներկայանում, այդ դրանից ես խփտնվում եմ պրոստը։ Դու ես, որ դու տես ներկայանաս։ Հազար անգամ մարս տվեցի, ախպեր, ինչ իրավունքով ես դու իմ ազգին խափում, իմ ժողովրդին ներկայացուցիչին խափում, այլ կերպ ներկայանում, եթե դու այդ համակարգի մեջ չկաս, խես ներկայանում, այդիկ նշանակում ա խափել։ Ես դա թույլ չեմ տա։ Ու իրանք, եթե իրոք Փաշինյանին սատարող տղերք են, ուրեմն նման ցեղ շպրտոցի իրանք չպտի անեն, էսի նշանակում ա գծից գցել, ախպեր, էսի նշանակում ա Փաշինյանին սատարողներին գծից գցել։ Ես քեզ ասեմ, կա ներքին կարգով որոշակի խոսակցություններ, ոչ ես չեմ ուզենա ասեմ, առանձին կարծեմ ների ջան։ Ես շատ բան գիտեմ, Գնել ջան, ես հիմա ինչ որ ստեղ ասում եմ, 10%-ը չկա մեջը։ Դե հա, բնական։ Ես իրան այսօր գրեցի, դու երևի տեղը չես բերում ու մեզ գրում։ Ախպեր, գնա խմի, գնա հանգստացի, ինքն դե նստած ռեստորանում ա, որտեղ ա խմում ա ու ձայնագրություններ ա որ գրում ա։ Արա ասեմ, ես քո համար պարապ բան չեմ, էլի ստե, հանգստացի, գնա քո գործերով։ Չէ, ինքը դրած, ես քո հետ պդի հանդիպեմ։ Այ քեզ բան, մի հատ էլ չփոփոսեմ վրիցս թռնես, այ տղա։ Գնել ջան, տարբերությունը գիտեք որն է, ժուր ջան, տեսեք, տես Գնել ջան, մերին սկրինշոթներ են, ապացույցները դրել ա, դրել էր իր այջը, ես էլ տեսել եմ։ Ասում եմ սարկած, ասում տղա ջան, քոյի դիտեմ ես սկրին արե։ Քոյի դիտ, 3 տարի առաջ։ Ես մարդը ասենք մերին ապացույցով եկել ասում, մի տարի առաջ սեր էր բացատրվում հներին, հիմա ասում ես հեղափոխական ես, ասենք ոնց է, մերին էնա ճիշտ ասում, որ ախպեր, հա լավ ես արեք արցիկը փոխելս, բայց մի քիչ համես բայել։ Հա։ Քեզ դեր մի թռելի։ Այդքան բան։
Ու գծից մի փորձի գցել ուրիշներին։ Անես գծից կգցել, որ էլ դու սուս։ Ու ես հանցավոր, ես էսի հանցակ եմ համարում, որսեց հելում են իրանք դա ցեխ են շպրտում։ Գնացեք մեսենջերներում կերեք իրար։ Մեկա վաղելի նստելու եք նույն սեղանի ջանջիկյար ասեք։ Հազար անգամ տեսանք այդպես իստորիաներ։ Ու ամոթ է արդեն։ Ու դուք սրանով հենց իմինը պարոն Փաշինյանի պատվի հետ եք խաղում։ Ուզում ես մորուքով եղի, ուզում ես երկար մազով եղի։ Սա պարոն Փաշինյանի պատվի հետ խաղալու ձևա։ Ու դուք բռնել եք այդ ճանապարհը։ Ես երբեք ձեր կողքը չեմ կանգնի այս հարցում։ Երբեք։ Այս սա է խնդիրը։ Ու ժողովուրդ ջան, դուք էլ ինձ մի հարցրեք։ Ով ո՞նց։ Ես ոչ մեկի ոչ տանն եմ ասում, ոչ իսկականի ժողովուրդ, այնտեղ մեկ էլ ես այնտեղ մեսեջները չենք հասցնում նայենք, մեկ էլ այնպես բաներ է գալի։ Որ սկի շատ ժամանակ չենք էլ իմացած չենք էլ լինում ինչ է։ Ես գիտեմ Ռաման Բագդասարյանը ոնց է աշխատում։ Փողը ստացավ ախպեր։ Առևտուր արեց, չեքը նկարումա, փողը գրգողին տիրոջը գրգումա։ Կամ գնումա տալիսա, այնտեղ է նկարում տիրոջը գրգումա, համացանց չի դնում։ Որովհետև այդ մարդիկ, որ այդ գումարը կամ այդ ուտելիքը հայ ցնունդը վերցնում են, լավ կյանքից չեն վերցնում, էլի ոչ էլ ուզում են այդտեղ համացանցում զվիզդա դառնան։ Էդի հասկանալի է, բայց Ռոմանը շատ ճիշտ քաղաքականություն ավարում ես հասկանում։ Հա, դես օրինակ Ռոմանն էլ չի սիրում նկարել ում տունա գնում։ Այ էդի լավ է, էլի, հա։ Իհարկե ինքը ֆիքսում է, բայց հա, բայց ճիշտ անում է դեմ ասում։ Որովհետև էդի ունի ժենիա։ Ես հիշում եմ, մենք պատերազմի օրերին խոսքի, որ մեր կոմանդից Արփին գնացել էր այդ ծնողներին խոսքի գումար տար։ Դու մենակ Արփիի վիճակը տեսնայ։ Այդ մարդուն էլ դեղը չեր օգնում, ինչ հոգեկան այդ ապրումների մեջ էր ընկել։ Այո, այդ սկզբի շրջանում էլ ֆսիխիկ անձամբ ինձ մոտ تنس բանկա, ես ճիշտ է, շատ չէի այդ մասով զբաղվում, իմ զբաղվելու ճակատները լրիվ ուրիշ էին, բայց որը տենց բաներ էր լինում, արդյոք ասենք գնալ ջան, քեզ վստահում ենք, էլի որ խնդրեն կտանես, բան։ Ասենք մտել եմ, մի 50-60 տուն մտել եմ, այնել այդ առաջին օրերին, մեկը անհետ կորած, մեկը հələ չգիտեն ինչ կա, չկա, մեկը վիրավոր նայում ես, հələ այն սա բանը վրեն է, էլի հետքերը վիրավոր դարձել։ Ապա դե գումարած էս ներվերը կռիվ տալու, մոտոս լրիվ զրիվ էր, չէի կարում, դաժե քնեի, մի քանի ամիս քնելուն կարոտ էի մնացել։ Գնել ջան, այդ աղջիկը, որ մտել էր այդ տները, այդ կանայք, այդ մայրերին, փողյանը չէին ուզում լսեին, աչքան… Չէ, չէ, շատ դժվար է, շատ… Հասկանում եմ… Այո, ես մի քանի անգամ դրա մասին պատմել եմ, ասում եմ ցավները տամ, ես տանում եմ, հանգարց ինձ չասեք, նկարի, ֆիքսի, ես չեմ կարա, մենք ոչ մի բան չենք անում, սենց ասեմ ձեզ։ Ու շատ դեպքերում ես մտնում տենում էի տունը ինչ վիճակ է, բայց իրանց մոտ ոնց է, որ իրանք չեն, ես շատ ուրիշ ձև էի ասում այդ, այն որ դնելով միան ու առանց բանի, որ հետո արմարդ ասում է, լավ, գումարը չի վերցնում, դու հազիվ ուզում ես մի տեղ դնես, ուստեղ էլ մի հատ էլ բանի նկարես։ Հա, մի հատ էլ բան, հենա վիդեո անես, չէ, դա չի կարելի։ Ու ես ասում եմ, այդ աղջիկը հենց հոգեբանական է, ծանր է, բերի տակ էր մնացել, որ խելքի չէր գալիս։ Ամեն տուն մտնելու ծնողի հետ նստել լավ է եղել, ինքը իրան չի կարողացել զսպել, հասկանում ես, որ մնաց նկարի, ես իրանի սկզբի ամիսները կատաստրոֆիկ վիճակ էր։ Այո։ Ուզեմ ասեմ, դու մարած այդ ամեն ինչին էլ կյանքում 30 տարի կյանքում այդ բանը դիսկերը չեն թարմացը, երկրորդ բնագից, երրորդ բնագից, այնպես բան չկար, այդ դե հետ է կանք, չէ, մենք հենց ասենք նոր սահմանագիծա, ոչ փորածա, ոչ բանա, տղերքը դուրսը կանգնած, է, միջև կառավարությունը նիստանի, միջև բանն հաստատի, միջև թուղթը ստուդած, ու դա տենդեր, ով առնում բերի եւ այլն, այդ տղերքը դուրսը կանգնած են ախր, հասկանում ես, այդ շրջանում մտ կատաստրոֆա վիճակ էր, չեք պատկերացնի, բայց էլի այնց կյանքում չեմ ուզեցել ցույց տամ, ասել եմ հանկարծ ձեր շտովա բան եմ ցույց տալու, այ ախպեր ջան, ով կուզի տենա խնդրում եմ, դրես էլ հեռախոսը։ Ես գտնում եմ, որ եթե ժողովուրդը ուզմա ինչ-որ մեկին օգնի, գներ ջան, էսի գներ էլ գումարած այդ ամեն ինչին էլ
Եսի շատ նուրբ աշխատանքը Հայաստանի ժողովրդի նկատմամբ սփյուռք Հայաստան այս պառակտումը դավերան կորցնելու շատ նուրբ Այո, այո, այդտեղ լիքը խաղեր կարա գնալ։ Աստված ոչ անի մի բան լինի, սփյուռքը արդեն ոչ բլոգերի վստահի, ոչ Ալինային վստահի, ոչ ինչ որ մեկի վստահի, որ տարի փոխտա, այստեղ ոչ մեկին ոչ արդարացնում են, ոչ իջեցնում, ոչ բարձրացնում։ Բայց այդ բանը կոչին միանում եմ, որ Ես գործընթացը սկսողին ես մեղադրում եմ։ Մեղադրում եմ։ Որովհետև անգամ արտասահմանից կարելի է դիմել ԱԱՑ եւ ոստիկանություն։ Դա հնարավոր է անելը։ Փաստեր ունես, դիմի։ Խնդիր չկա։ Հետո տես, հիմի արդեն մի քիչ ուրիշ շրջան է, հիմի կարաս անձամբ կապվես էլ, հազարատ համար կա։ Կարաս կապվես էլ, մարդու հետ ուզում ես առանձին օգտակար լինես էրի, բայց ամենաճիշտը, հա, հիմա մենք ունենք այդ ժամանակը, հանգիստ այդ քո ասած 1000 դրամները, այդ քո ասած հիմնադրամը եւ այլն։ Նույն թիմի բլոգեր ես, բերում ես այս մյուս նույն թիմի բլոգերի դեմ, չոր գործողություն ես անում, տիպա ազնիվ ես, էլի։ Էդ է սաղին աջարդելու, սաղին։ Ու ստեղ մի հատ հարց է ծագում։ Դու իրոք Փաշինյանի սատարող տղա ես կամ աղջիկ ես, որ նման քայլ ես անում։ Այս սա է խնդիրը։ Մի հատ թող, մի հատ սաղ ուղիղները հավաքեն գլուխները։ Իրոք անպայման պետք է մի հատ խնդիր լինի, որ նոր համախմբվեն։ Հենց խնդիր չկա, հելնում իրար են ուտում։ Դու ոնց չկա, սաղ 4 կողմը խնդիր է, Մերի ջան։ Դե իրանց նիկասա է, ոնց որ ասում են այդ խնդիրը, ոնց հասկացա։ Ոնց հասկացա։ Մի հատ այսօր տունն եմ մնացել, ես էլ եմ զարմացել։ Հա, ասեղ կպցրա, պատի մեջ մտա, ասեղ խրի։ Մի հատ լավ լուր ասեմ, ընկերներ ջան, ես իսկապես ողջունելի լուր, էլի։ Երեկ գիշեր ուրեմն հարսանիքի մեր ընկերներից մեկը ամուսնանում էր։ Ու տարբեր հայեր շատ կային, բայց տարբեր ազգեր կային, էլի, հարսը մարոկացի էր, քեսեն հայ, տարբեր ազգեր, բաներ ու մեր հայերին իմ ընկերներն են ուտող խմող մարդիկ, այն վարաղի շիշը ձեռքից ցած չէին դնում, լավ լավ Լավ, ես այդքան չմասնակցեցի, ես պետքա քշեի, բան։ Ու լավ լուրը նրանում է, որ ոչ մեկ չափալավ չի գերել, ոչ մի կռիվ չի եղել, ոչ մի ան, մի օքի վատացել են, դրել են մեքենան։ Դու էլ ասեք մցրա։ Յուրահատուկ շատ հաճելի հարսանեկ էր եւ առանց ոչ մի ծեծկրտուկի, կռվի, բանի շատ լավ անցավ իմ միջայլոց։ Հայկական եկեղեցու հենց տակը Արմենոյում այնտեղ զառ կա, այդ զառով իսկապես հաճելի պատմող։ Ես վստահ եմ ասում, հայերի այդ ուրախությունը, այդ երաշխիությունը, այդ բանը շատ հարսանեկան մարդ շատ լավն է, համով։ Ուղղակի երբեմն այդ հարսանեկների վերջը ծես կրտուկը բանը համանում է, որը դրա մասին էլ պետքա երբեմն խոսանք, էլի։ Ուրախությունը լավ բան է, բայց եթե վերջում ծեծել, ջարդել, քշել, դա դա ոնց է գնել ջան Հայաստանում, դա մենակ Եվրոպայում։ Հայաստանում չէ, վաղուց վանես տես բան, հա, դա կարող է մեկու մեջ ինչ-որ, դա մի հատ մի այլանդակը չկարենան սաստեն, հա, բայց կոնտրոլ կա, ու հետո ասեմ, վերջին անգամ չեմ էլ հիշում Հայաստանում երբեմն տես բան տեսել։ Ես դե մինչև կորոնան, մինչև պատերազմը մեկ-մեկ թամադայություն էլ էի անում, միջոցառումներ էի վարում։ Հա, ես բան չի լինում։ Հա, օրինակ մի հատ դեպք պատմեմ, մի 15 տարի առաջ, 10-15 տարի առաջ ջավախք են հրավիրել հարսանիք վարելու։ Ու իրանք էլ են հպարտանում, որ արանքը կռիվ է լինում, բայց գիտես ոնց, առանց թշլամանքի հետ ինչ-որ բանա, ավանդույթ ոնց որ լինի, հասկանում ես, հիմա վարում եմ հարսանիքը, այս երաժիշտների ու իմ տեղը նենց տեղը, որ դա այս զալը սենց երկար է,
Մենք էս մեջտեղն ենք, էլի։ Հարսն ու փեսան, հենցերն են, դուրսը հենց, դրսի դուրը հենցերը։ Ուրեմն, մի հատ պահ եղավ, մենք հենց մեջտեղն ենք։ Զալը ոնց որ սկիս վեր, էս կեսը պարում են, էս կեսը գիտես ոնց են իրար չապալախում սպանում, էդ ճարթոցը լսվում ա։ Են մեկին տալիս են էսի, են գնում ա պարողի վրա, էս պարողը միացած նայում է, էլի շարունակում ա պարել, հեչ պետքը չի։ Մի խոսքով, լավ սպանին, իրար ընդեղ մի հատ լավ տղա կար, շատ ուժեղ տղա էր, ոնց հասկացա հեղինակություն վայելող տղա էր, գներ ճանացած արի դու մեր սեղանին նստի, հանգար չխառնվես, այ մարդ ասի չես, գիշ չում խառնվեմ, մորդկ են իրար։ Եվ որ սարուշկեքները ճղաս, դուրսն էլ նես ծուրտա, թքում ես սարուց իշնում ա գետին։ Մի 15 րոպե տենց գնաց, մեկ էլ ձեն տվեց ընդեղ ճայերներից, ասեց ասա հերիք, հա։ Սրանք գնացին եկան, պարզվեց իրա խոսքը չանցավ, գժվավ, կներ ճան նստի ես ա կգամ, գնաց, ու դալիճը դատարկվեց կիսով չապ, սաղին հանեց դուրս, ես կեսել է պարում են իրանց համար, տժում են, պապուրի ա միակ ջիգյարով են հայավարի, տժում են, հետ եկավ, սե աղբեր, ասպեմ ընգեր ուր տարար այդ մարդկանց, ուրեմ սաղին տարել լցրե մեկի գոմը, ասել է առավոտը կգամ կբացը, թա, դեվ որ ինքը միանկամ ասել է չել լցրե ջղայնացել է, ուրեմն առավոտը ժամը 6-ն է, երևի մի 4 ժամ են կնե, առավոտը 6-ն է, խաշ ա դրած, հետ նույն հարսանիքի սաստավը պիտի գա խաշ ուտելու, աղբեր, այս մարդկանց գոմից անում բերում ա, ուրեմ գալիս նստում են, հետ ինչ ար, ոնց որ ոչ մի բալ չի եղել, ասեք, իրանք իրար ոնց որ մատով կպաս չլնեն, աղբեր, անենց հավեսով նստացը վել խաշ ու սեղանի շուտ ուտում խմում, կեսին անում իրար կենաց են խմում, բայց գիտես ոնց էին սպանում իրար, ես ասում ես ես ոչ չեմ տեսը, բայց իմ համար շատ ցավալի էր, օրինակ Ռաստովում էլ մի քանի անգամ եղել է, որ արուն էլ է խոսել, դա ամենա, այո, դա վատ բան է, դաժը մի անգամ եղավ, մի հատ տղա էր, այնքան էլ հավես համես տղա էր, տղի երեխի կնունքներ, փոքր էր երեխեն, բարուր երեխա էր, այնտեղ երկու հոգի տվին իրար, ուսախ դե հարամ եղավ արդեն, չանգյալով, դանակով, իրար կոխել, ջարախցիկ տենք չեն կռիվանում, տղա մարդավարի ջիգյարոս ես նստստում ջարդում են, բայց ես դանակ, մանակի ձեռները չենք ստեղ տվին արուն, ես դիջեի գորմը գնել ինչ անեմ, ինչ անեմ, այմ արդ ասի չարազվեկալ արի, ես այնքյունը նստի գորջում ես մեջտեղ չեն գնել, այդել սեղել է մի քանի անգամ էլ, բայց Հայաստանում չէ, հազարից մեկ կարվոտ, են էլ որ մի դեպք լինում է, սաղ Հայաստանը իմանում է, ես վերջերս ինձ կադրեր կցեցին ու գրեցին տես Մերի ջան, Հոլանդիայի հայերն են, տես իրար ոնց են սպանում, հարսանիքի ժամանակա ինչ քեֆ ա, ինչ ա, հերել են դուս, իրար իրոք սպանում են, էլի, դե Հոլանդիա, Հոլանդիայում մի անգամ, ասեցի մի հատ ղրգեմ Էդվինին, հա, ուղարկեցի Էդվինին, մեկ էլ Էդվինին ասում ա մեր ջան, ստեղ չկա էլի տենց հարսանիք բա, որ իրար չդնգստեն մի քիչ, դրա համար ասում, էդ հարսանիքին նորմալ էր, Հետ ինչ ան, ես օրինակ չգիտեմ հիմա ոնց ա, հյուրերը եկել էին Անգլիայից, հայրը Անգլիայից, Հոլանդիայից, ու տենց վերջում իրար խփոցի ոստիկաններն էին եկել, պատկոգա, հատուկ ջոկատայիններն էին եկել, դե որ իրար բախվում են, ես մի հատ էլ դե պատմեմ, օրինակ մի անգամ եղավ Ամերիկայում հրավիրված էի, հարսանիք էր, եթե նշան դրեք չեմ հիշում, դե ընդեղ մի երկու իրեք անգամ մեղավ հրավիրված է ելի, եղա որ ինձ կպան, ես կարեցա ինձ հավակեմ, ինչքան էլ տաքարուն մարդ եմ, ինձ հավակեմ, ես կողքով ենց դուրս գան, որ շատ մարդ համարյա ոչ ոք չտեսնի, հետո ով որ ինձ հրավիրել էր, ինքն է ինձանով հետաքրքրվում գնել նուրա, ասի
tun gnalu vaxtnaban, bets eka tun hajort ore luse batsrets u ink'e inchkan karar korav eli, vortev man ei galis u tens el ch'gta. Asats, bets ch'i kareli eli, asank ha et pay votsens vor tay k'mnar zerris tak eli, bets eto ba. Eto orinak onlinezayum men zamanak el ch'gitem hima vonts'a 20 tari arach anunnere helats er, hayeri anunnere helats er. Havakvum eyin mi yerekoyi, yerekuichi discatseka ban eyin anum haykakan inchvor havakuytneri. Akher heto vor irar tpum en hle vochinch. Ba vor meke myusin ch'i asum ari helenk durs khosank. Ay mar durs ur hle ari muti. Ch'gitek es vortegh pa'in du helumes. Mi hat et durs ghetes lav ch'i, ichek ban Brüssel en droshneri tak irar kerek. Gzhanursi. Բայց պետք է սա ասեմ գնել ջան 20 տարի առաջ այո այդպես էր բայց հիմա այդպես չի շատ է քչացել դե 20 տարի առաջ 15 տարի առաջ ասենք հասա ուզում էին կայանային էլի այդ այդ շրջաններ հա հա հիմա արդեն ավելի կայացած ավելի եվրոպական ստանդարտներ ընդունած որոշ բաներում յուրահատուկ ասենք բաներ դա որ ասում են հոլանդիայում ցես կրտուկ երբեմն լինում է բոլոր ազգերին Ana ești vor haieri în bursă, ca să haieri hamar vom este, amena iere, amena uje, dârsi de catări, vor și un tante la nume, nu va să-i șadă ucine din spa. Parsic nere, haieri, o să închid la vântul bază. Imediat nu ți-a să-mi ți-a scurtu crenav cu ceea ce la Erevanu. În jamana, nere, am, în șenca nenstera, vor քաղաքի հարց լուծողների 60%-ը ստեղ են լուծում ու օրվա թեմաներից իրիգունները միշտ տեղյակ է էլի հիմա ինչ որ տես չնայած ես մոտավորապես հասկանում եմ պատճառը որը կլինի ես մի հատ ընկեր ունեմ տենց հանցագործ կյանքով ապրող տղա է մի տես տղա է մի օր սենց արեց ասես գնել ջալ ասես ես Նիկոլ Փաշինյանից այնքան գոհ եմ մեռախ եմ դարուց որտեղ ես ասենք Вообще իրա խելքի բանը չի էլի այդ քաղաքականություն բանը էլի հացագործը ասում եմ ի՞նչ է եղել քեզ ի՞նչ է եղել ասում ախպեր այն ժամանակ դե իմ ես էլ ասում ես կյանքով եմ ապրում բայց այն ժամանակ մի թեմա լինում էր գնում էինք բազար անելու դե դիմում են բան էլի չէ գնում էինք ասում բազար անելու մյուս կողքից կարողա գար մի հատ այդպես ալիգարխներից մեկի տղեն Շատ լեկտի իրան պահեր, խպեիր դու էր դատուվում, խպվեիր դու էր դատվում, հիմի ասմը շատ լավա, ով խպում է ենի դատվում աղպեր, հիմի ասմը էլ ատես բազարները շատ ատես բանի չի հետում էլ, որտեք միտի ամենակիցը դու հետ կյանքով ապրողը լես, որ գնաս միջև վերջելի, էլ ասմը խպի տող հետա դատվի, իսկ այս ժամանակ մենակ նրա համար, որ ալիգարխի տղային, այդ աշխարհն էլ էին արամարել Ես բաներ կա էլի մտածումներ կա ես։ Այն։ Ընկերներ ջան, արդեն շատ ուշ է, բերեք այսքանով եզրափակենք այս եթերը։ Էդվին ջան, կներես էլի ցավը տանեմ, եթե մի 10 րոպե ունենք, 5-10 րոպե, ես կուզեմ այն ամենաառաջի թեմային մի հատ անդրադառնամ, էլի։ Կապված Թուրքիայի, Մուրքիայի, Զումգայիթի, Բալքի Որտեվ ես տես հեռուստատեսությամբ իմ եթերի ժամանակ չեմ կարող ես թույլ տամ շատ բան խոսամ բայց սենց մի բան ասեմ ուրեմն ես վերջերս մի հատ էլի հին դոկումենտ էր ձեռքս ընկել դրա մասին մի անգամ փորձ արվել է հրապարակվի ու վերջ հիմի այդ նյութը որ մանել գալիս էր չես գտնում երևի վերացել են կոչվում է Poest Prizrak Ուրեմն դեռ որ Հայաստանն էլ անկախացած չի եղել եւ այն այդ վերջի շրջաններն է էլի ոնց որ արդեն խաղեր է գնում Ուրեմն դե սովետի ժամանակ Հայաստանում ոնց էր կարող էս ծերից տանգեր տանեին այն ծերը այն ծերից այն ծերը այդպես իրանք իրանց մեջ տեղափոխվեն բան մարտիկսկի բանի տեղը չեն գնում էլի ասենք Այդ հիմա է, որ միտեղից միտեղ մի տեխնիկա են տանում, սաղս նայում ենք տենաս ինչ է եղել էլի։ Սենց մի հատ գնաց կա լինում,
Հա, այդ գնացքի պատմությունն է, ինչից հետո եղել է ջարդեր։ Ուրեմն, եսի որ պատմեմ շատ բան, էլի կնգնի տեղը ձեր համար էլ։ Ուրեմն, Ղափանում մի հատ շատ փոքր գյուղ կար, ադրբեջանցիներ էին ապրում, մի 15 տուն երևի։ Այնքան փոքր էր, որ կողքի հայկական գյուղը իր կոլխոզի մեջ էր սրանցները առել, էլի, որ հետո այն ժամանակ ոնց էր, եթե Հայաստանում ա, այսպես թե այնպես գոնե դպրոցի տնօրենը, ուսուցիչները կամ գյուղապետը, կոլխոզի նախագահը պետք լինեին այդ, եթե Ադրբեջանում ա, ադրբեջանցի։ Բայց այս գյուղում դե որ քչվոր էին ու կոնտրոլի տակ էին ընդհանուր առմամբ, ադրբեջանցի էր, համ դպրոցի տնօրենը, համ կոլխոզի նախագահը։ Բայց եթե երկու օքի կային ղեկավար պաշտոնի, ուրեմն կամ երկուսից մեկը կամ երկուսն էլ KGB-ի հետ պիտի աշխատելուց լինեին, էդի իմանանք էլի, կամ իրաց ներդրած մարդուն լինում։ Մի խոսքով, գիշերո, հա, դպրոցը պաժառը անգնում մի օր շատ կասկածելի ձևով, ու դրա հաջորդ գիշերը ՖՍԲ-ն գալիս է, զինվորներ են մտնում գյուղ, գիշերով, հա, գյուղապետին կանչում են, ասում են Սաղ գյուղին հավաքի, Սաղ գյուղին հավաքում են, դակումենտները վերցրեք, նստում ենք պոեզ, ձեզ տանում ենք Բաքու, ինչ ա եղել, թե բա հայերը ուզում են ձեզ ջարդեն։ Պրովոկացիա մաքուր, էլի։ Սրանց նստացնում են պոեզը, այս կողքի գյուղը, որ հայկական է, եթե չեմ սխալվում, ընդեղի նախագահը, տեղի կարում է, որ ինչ-որ տես բան է տեղի ունենում։ Ոնց ուզում է կապվի, չի ստացվում, թափով, ավտոյով գնում, հասնում են այդ գյուղ, զգում է, էլ արդեն ստեղ մի խաղ կա, հասնում են այդ գյուղ, տենում են Սաղ գյուղի տները ջարդած արդեն։ Հասկացար, այդ նույն զինվորները արդեն։ Ուրեմն այդ պոեզը շատ երկար ժամանակ Բաքու չի հասնում։ Ճանապարհներին, երբ որ պիտի պոեզը գա, դա արդեն Թուրքիա, մտնում Ադրբեջան էլի, բանը գցում են շուխուրը, որ բա այն պոեզն է, այսա գալիս է, տենակ հայերը ինչ են արել, որ կտրե, փրթե, մորթել, սենց պրովոկացիաներով, մարդկանց մեջ բան արտասնելով թշնամը։ Մի խոսքով, այս նախագահը հասցնում է կապվի մյուս կայարանը, որտեղ որ գտնվում է, ատեղի գյուղապետը, ասի, ոնց որ դե այնտեղ գիտես ոնց, այն վաղ տենց ապրել են, էլի իրար հետ գարբար են կերել, էլի ասենք, տենց մոտիկություն է եղել։ Ուզում եմ խնդրում եմ, ոնց կարած գոնե մի ժամ, պոեզը պիտի ստոպնած։ Հասնում եմ մի ձև կարողանում, հա, ու որ պոեզը կանգնում է վագզալներում, ոչ մեկի չեն թողնում միջից իջնի, ոչ մեկի էլ չեն թողնում մոտենա պոեզը, մենակ մուտիտ ապրում, որ մենակ տենակ ինչ են արել հայերը, բայց այս մարդիկ էլ բանից բեխաբար, մի բան էլ ուրախ են, էլի չորից հետում են Բաքու ապրելու։ Սրանցից մեկին կարողանում են գողանան, հանեն դուրս, որ առանձին խոսանար, ասում են ինչ ա եղել, բա սենց մեզ ասել են, մի խոսքով ինֆորմացիայի ու ծեշկա է լինում, մեզ ասել են, որ ուզեցել են հայերը մեզ մորթեն, այսի ապուշ ասում է, հենց մի եկեք գնանք հետ գյուղ, տեսեք ձեր տները արդեն վարի տված է, այդ նույն բաները, վայանիները արդեն վարի են տվել։ Հետո ընդեղ մի հատ սիտուացիա է ելնում, որ պարզվում է, որ դպրոցը պաժար տվողներ հենց դպրոցի տնօրենն է եղել, երկու երեխեքի հետ դպրոցի սովորող, ու ասել է ոչ մեկի չասես, էդ էլ ա պարզվել էլ է։ Մի խոսքով այս պոեզը պտտվելով գնում է, բայց կոնտրոլը պահելով տանում է, դե Սումգայիտում արդեն էլ կոնտրոլը չեն կարացե վերահսկել, արդեն այդ բանը ընկել է, գումարած մի քանի պրովոկատորներ էլ որելնում են, սենց փրկիչներ, հա, մի խոսքով, ու արդեն բացվում ասախ, քանդու քարապը գնում արդեն
ատելությունը սիրո մտնում է։ Հետո մի հատ ինֆորմացիա ուտես կա լինում, որ Պիցերում ինչ որ մի արխիվ կա, շատ մեծ արխիվ է, որտեղ որ բոլոր ազգերի բնավորության գծերից սկսած կա, էլի ասենք, լուրջ աշխատանքներ կան այնտեղ։ Ահա, դե KGB-ն միշտ ոնց է աշխատում, պրովոկացիայով։ Պրովոկացիաներով աշխատում։ Ուրեմն դեց իրանք հաշվար կարել են, որ Հայաստան, Ադրբեջան պիտի հակցնեն իրար։ Այդ հաշվարկը ունեցել են, ստացվում է տենց։ Բայց ինչի՞ է ընենց լինում, որ հայերն է պիտի ջարդեին իրար, որովհետև ասում է, եթե մարդ կա, ասում է, որովհետև եթե նույն բանը սարքեին հակառակ ձևով, ասենք Ադրբեջանից հայերի վերցնեին, հայերը չէին գնա ջարդելու, որովհետև հայերի բնավորությունը այդպիսի չի։ Չէ, պրովոկացիան կարող է պրավալ գնար։ Ու հետո որ կպցնում ես, թե սա հետևից գալիս արդեն արցախյան շարժում եւ այլն բնականաբար ջարդելից հետո։ Բայց միշտ կոնտրոլ եղել է։ Հիմա այսպես որ մտածում ես, ասում ես լավ, ինչու՞մն է էլի խնդիրը, օքեյ, սրանք թալանչիներ են, հասկացանք, բանակը խիչ է ուժեղացրել։ Ասպես լավ, այն որ ասում ենք ռուսը բախի մեզ չօգնեց, դա ոչ թե պետք է նեղվելով ասենք բախի մեզ չօգնեց, ինք վստակ պիտի հարցանք ու պատասխան գտնենք։ Իսկ հիմա ինչ ա ձգձգվում, հիմա ինչ էրն ա ձգձգվում, հլա կոնտրոլը պիտի պահվի, հասկանում ես, գումարած դրան, երբ որ խոսում ենք ընդդիմություն, եկեք միշտ չմոռանանք, Քոչարյան Ռոբերտը, ինքը քաղաքական գործիչ չի ու չի կարա լինի, ինքը քաղաքական բարի հետ կապ չունի, այդ մարդը կադրավոր, ինքը կադրավոր KGB-շնիկ է, կադրավոր, ինքը Կրեմլից իր աշխատավարձը ստանում է, որտեղ որ ասում էր, ես Ռուսաստանում 40-ը պատիկն էի ստանում, հետո պաշտոնից հետո որ գնաց, ինչի համար, ո՞նց, ինչ, այդ ով է, ասենք, որ հերակա ֆակուլտետն է ավարտել, էլի պոլիտեխնիկում, ընդ որում շատ վատ ուսանող է եղել, էլի վատ ասելով թույլ, նու լավ չի սովորել, էլեկտրիկա դեբիլ է եղել, հա, բայց զանգով մանա, իսկ նույնն էլ Սերժը, Սերժը KGB-շնիկ, ահա պետք է եղել բանը, իրանց նայել քաղաքական ֆորմատում ամենասխալ բանն է, հետևաբար հիմա էլ իրանք քաղաքականությամբ զբաղված են, իրանք ըստեղ մենակ, ես մի քանի անգամ ասել եմ, այնքան բազմաշերտ է իրանք կռիվը, այն որ ասում են թալանի փրկություն, համ, այդքան էլ չէ, այն որ ասում են աթոռ, համ, այդքան էլ չէ, որ ինչ ասես ասում ենք, չէ, մի 100 տարբերակ էլ կա, ցավը տանեմ, իրանք իրանց աշխատանքը մինչև վերջ չեն արել, կոնտրոլից դուրս է եկել ինչ որ մի բան, ու ստեղ իմ համար շատ կարևոր է, որ հա, տես Արցախի նախագահը ասում է, ես որ պիտի գնամ սենյակ, գրասենյակից դուրս եմ գալիս, աշխատասենյակից արդեն բան չէ, ուրեմն մտել եմ 24 նյուզ.am-ը, որ գցել էր այդ նյութը, մտել եմ, նայում եմ, խախաներ կա դրած, էլի խնդալու սմայլիկներից վժալու, մտել բացել, հաթաթ նայում եմ, հաթաթ, կամ Քոչարյանական են, կամ Սերժական, հլա այդ նորմալ է, այն մի հատ ադրբեջանցի կա, մերի հատկապես դու հաստատ տեսած կլնես, այն որ մեկ-մեկ սենց լայֆով կպնում ա սրան նրան հայերից, դրել է ինտերնետ կանալ, սոխը մաքրել էր, լացմա, ես դի եղբայրն է, հել եք անկախություն ստացեք, ես իմ ինչ արեք, անլսում եմ արել էտի, լրիվ իրոք լարից ընգած է էտի, այդ ադրբեջանցին համտնում հայերի հետ դուել է անում բան, ու ինքը շատ պատրաստված է, էլի շատ պատրաստված է, իհարկե, ու խեղճացնում է, արա դրան լայքերն էլ մտնում, նայում ես, էլի Հայաստան դաշինք նկարով դաժե, հասկանում ես, այսպես բան է, ինչ վերաբերվում է Թուրքիային, ընդեղի համշենահայեր բան, որ ասում ենք,
Ես ասեմ, Մեդվին ջան, շատ ծանր վիճակում ենք։ Ես էտի 2007-8 թվերից գիտեի հլը, ադրբեջանցիները շատ ուժեղ աշխատում են համշենահայության վրա։ Իրանց կոնկրետ կարում են վերբովկա անեն։ Շատ, շատ։ Այսօր համշենահային ավելի դժվար է համոզել, որ ինքը հայ է, քան որ ինքը ադրբեջանցի է։ Հասկանում ես։ Ու հետո Թուրքիայում ինչ հայեր ունենք, այդ Թուրքիայի թեմաները, որ ասում էր։ Ուրեմն եկեք մի բան հասկանանք, էլի։ Հայաստանից դուրս, եթե հայ կա բարձր պաշտոնին, կամ ինքը, կամ իր կողքի մարդիկ գործակալներ են լինում։ Այսինքն նույն սրբազանը Թուրքիայի, ինքը չի կարա ինքնուրույն մարդ լինի։ Հասկանում եք։ Այնտեղ այնքան այսպես շերտերով բազարներ կա, այնքան բազարներ։ Նույն Սիմյոն Բաղդասարովը Ռուսաստանում ասում էր, դաշնակցությունը Հեզբոլայի հետ աշխատում։ Դե ինքը լավ ձևով էր ուզում ասել, որտեվ իրանք ունեն լավ հարաբերություններ Հեզբոլայի հետ։ Իսկ Հեզբոլան կոնկրետ Հոլանդիայում արգելված կազմակերպություն է։ Եվրոպական շատ երկրներում այդ թվում։ Իհարկե Հայաստանում նեյտրալ վիճակ է։ Այնքան ընդեղ սենց շերտեր կա, կամ այդ Ռուսաստանում Արա Աբրահամյանը, Արա Աբրահամյանի, ասենք, այնքան լավ գիտեմ, ինքը չգիտի որտեղից ու ոնց։ Արա Աբրահամյանը, երբ որ առաջին Արցախյան պատերազմին իրան շատ կարևոր մի մարդ ասում էր, արա գոնե մալ ունես հնարավորություն, դե մալիշկեցի ա, չէ՞ էդի, գոնե քո գյուղ, քո համերկրածը, քո հայրենիքն է, էլի, մի օգնություն ուղարկի, որ իմ հայրենիքը իմ ջեբն է, իրա բառացի ա ասել, ոչ թե տենց ապրել ցույց ա տվել, էդի բառացի ասել է։ Ու այսօր սաղ որոշել են, որ Արցախը երբեք չլինելու Ադրբեջանի կազմում։ Չէ, լավ ա, որ որոշել են, էդի շատ լավ ա, որ վերջապես բան են որոշել։ Զարթնել ա էլի լավ։ Բայց էդի են մարդիկ են ասում, ովքեր հիմա էլ աշխատում են, գիտես ինչ, սրանք խեն դուրսում, իրանք չեն գիտակցում, որ իրանք ոչ մի բանի չեն ասնում, հիանալի են գիտակցում, իրանց գործ է հիմա ժամանակ ձգելն ա, նախ իրանք չեն ուզում, չեն հավատում, որ ամեն ինչ լավ կետա, կարծում են, որ ամեն դեպքում աշխարհը կպայթի, աշխարհը եթե պայթեց Հայաստանը ու դարի տակ ամնում նաև քանի կողմից, իրանք չեն ուզում քաղաքական իմաստով պատասխանատվություն հետագայում կրող լինեն, դրա համար է դրսերն են, իրանց հետաքրքիր չի անգամ այդ մանդատը, իրանք չեն էլ գնալու գործի։ Երկրորդ, իրանք ժամանակ են ձգում մաշացնելու պրոցեսով, իրանք, որ ասենք, չեն հաջողում, չէ, հաջողում են, տրամադրություններ, տրամադրվածություններ, արի դուրս գանք փողոցներով կայենք, ներսի մարդիկ Նիկոլին դեմ են, կամ իրանց կողքն են, չէ, բայց մեջները շատ բան քանդվել է, շատ կարևոր բաներ է քանդվել, հասկանում ես, ինչը վերականգնելը շատ, եթե հիմա պատերազմ սկսի, ես ուզում եմ հասկանամ, էլի հիմա, այս տարի ու կես, որ այտենց գոռում են, ու այս տրամադրությունն են գեներացրել այս երկրում, որ պատերազմ սկսվեց, ոնց այս ազգը համախմբելու։ Ինչա տեղի ունենա։ Այդ ամենը պետք է, որ ազգը համախմբի։ Բայց իրանք հիմա ժամանակ են ձգում, իրանք ժամանակ են ձգում, Իզուրսի Ռոբերտն ու Սերժն էլ իրար հետ սենց, չնայած իրանք կյանքում մեկը մեկին պաստավկա չի անի, եկեք էդի մոռանանք, տենց բան բացառվում ա լինի, իրանք համատեղ գործած հանցագործություններ ունեն, էդի սիրել չի, որ հիմա էլ չսիրես ատես, էլ էդի համատեղ գործած հանցագործությունը երկու մարդուն ամենաամուր կապող բանն ա, իրար դեմ կյանքում չեն ելնի, բանա, իրանք ուզում են Ռուսաստանին դուր գան, որ մեկնա լինելու բանը, եթե Ուկրաինայի հարցը պրծնի։ Ստեղ, որտեղ ստեղ բազարներ ա մնացել, ստեղ միլիարդներ ա ֆռացել, հասկանում ես, միլիարդներ։ Ստեղ այն, որ ասում ենք կերել են, լափել են բաման, ժողովուրդ չեք պատկերացնի, ինչքան զրոյական կետից հազիվ ենք բարձրանում այդ բանը ասելուց, քան իրականում կա։
Արցախը մի հատ շատ մեծ ու բոլորին հարմար լվացքատուներ են։ Բոլորին հարմար, ադրբեջանցուն էլ հարմար։ Արցախը եղել է Հայաստանի զարգացման մեծ պատը, ցենց ասեմ։ Ստեղծվել է այս ամեն ինչը, որպեսի հանգարց Հայաստանը չզարգացնի։ Չէ, այստեղ ուրիշ խնդիրներ էլ կա, տես, եթե կհիշես, չգիտեմ, Էդվինը դե չի բանանի, 97 թվին եմ ես ծառայել։ Այդ վախտերը արդեն հայաստանցի Ղարաբաղցի էին անում։ Ու ասես մատ բան է, հա մտածում էի, էլի արասմ էլ լավ, իրանք քիչ են հասկանում, նույն Ղարաբաղցին չի հասկանում, որ չի կարելի, էլի տենց, չի մենակ ես եմ հասկանում, չէ, չէ, ինքն էլ պիտի որ հասկանա, որ բարդ բան չի, էլի։ Բայց այս շրջանում արդեն տեսնում ես, որ դրանք կոնկրետ ագիտացիաներ են, կոնկրետ աշխատանքներ են, ու ես իզուր չէր, որ մի քանի ամիս առաջ ասի, եթե այս տեմպերով գնաք, չզարմանաք, որ Հայաստան Արցախ ներ հայկական պատերազմ սկսվի։ Ու տեսնում ենք արդեն ծաղիկները, էնա էնա, փառք Աստծո չեղա։ Ինչա ասել, բայց ինչի համար էին այդ ցեպը խրում այդ ժամանակ։ Ու այսօր մեր հայրենակիցներից շատերը նստած ասում են, «Տոմես պետք էր այդ Ղարաբաղը կամ Ղարաբաղցի քսենսը»։ Ճիշտ եկեք չխառնենք։ Եկեք չխառնենք։ Այն մի 10 հոգի այդ կլանի ներկայացուցիչները, լավ, 10 չէ, 50 կամ 100 սահմանապակ տվով ամենայն դեպս։ Չեն ներկայացնում Արցախի հայությանը։ Իրանք կարող են ծնված լինեին Երևանում, Լոռիում, Գյումրիում, Սիսիանում, որտեղ ասես, ու լինելու են նույնը, որտեղ իրանց մասնագիտությունը դա է։ Իրանք աշխատում ու աշխատավարձ են ստանում հատուկ տեղերից։ Ուտի ամենավատ բանն է, որ կարա տեղի ունենա մեր հետ։ Գնել։ Համաձայնես գաս Telegram կանալ, իմ կանալ, այսեն զրուցենք սպիկեր։ Այդ չգիտեմ է որնա, հետու պիտի մի հատ առաջին մեսենջերով իսկ պատմես բացատրես։ Ես քեզ թեման կասեմ, ինչի մասն ենք խոսում, կխոսենք, պրոստ ընդեղ միկրոֆոնները միացնելու հնարավորություն կա, որ ժողովուրդը քեզ հարց տա։ Ա մի անգամ տես բան իմ հետ եղել ա, բայց չգիտեմ, այդ հովատման չի։ Չէ, չէ, նորմալ է, նորմալ, նորմալ։ Օքեյ, ես դե չէ ի հատ կտրանիրու էլի, մնացոր չներվես։ Էդվինները անդեղ ծայցավը տանեմ, արդեն իմունիտետ ունենք, իմունիտետ ունենք։ Էդվինները անդեղ ադմինիստրատոր, պրոստը ես մի բան եմ հասկանում, որ անդեղ դաշտը մերը չի, ու մենք պետք է գրավենք եղբայր։ Ասեմ ենք հաղթապենք։ Ծավը տանեմ, անդեղ դաշտը ռուսինն է։ Էդ էլի զուր չէի ասում, սրանք առաջին օրը, երբ որ գոռում են բանը, Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում, մի քանի անգամ ասի, հարցրեք նույն բանին, Ռուստամյանին ասեք, թող ինքը ասի, թող ասի, որ Արցախը երբեք չի լինելու Ռուսաստանի կազմում։ Ու գիտես ինչ եղավ, մի 10 անգամ ասելուց հետո Civic AM-ը մի օր ուղիղ հարց տվեց Ռուստադային, ասես, իսկ դուք կարող եք ասել, որ Արցախը երբեք չի լինի Ռուսաստանի կազմում։ Գիտես ինչ ասեց Ռուստամյանը։ Ձեզ դա դիշը ուրտը պիտի որոշի։ Անհարմար հապներ է տալիս, հա։ Որտեղ պալիտ էի դեղել։ Իրանք հայկականության հետ կապ չունեն, իրանք չեն աշխատում դրա վրա։ Հիմա մի մասը կան, որ վերբով կայացած են, մի մասը կան շանտաժի արդյունքում կամ, բայց այդտեղ KGB-ը է գործում։ Հայաստանը մի 20 տարի այնքան բացի թողի վիճակում է եղել, այդտեղ այնքան աշխարհի գործակալական ցանցերը այդտեղ վխտում են։ Ասենք ոնց որ աշխարհի ամենամեծ աերոպորտներից մեկը Շխիփոլն է Հոլանդիայի, ուր գնում ես չերեզը տենց ես գնում։ Նույնը էսի գործակալական ցանցերի մասով։ Ու իզուր չեն, էսի ինչ ես, հենց ծաղիկներն էսքան դավաճան, մավաճան, որ ասում են, էսենք հլը ով է։ Սրանք հլը, ուր է։ Զուռնան է։ Էսի հլը վայենի գծով, բա քաղաքական դաշտում, բա ԱԱՑ ներքին անվտանգություն եւ այլն, ախր վխտում են, ամեն 3 հոգու միջից 2-ը KGB-շնիկը, այդ նույն 20 տարին իրանք որ ղեկավարել են, իրանք լինելով KGB-շնիկ, իրանց ձևով են ղեկավարել, հասկանում ես, ամեն մեկի մոտ գցած մարդ ունեն։ Բերեք ես ինչ-որ ասած եզրափակեք, բայց
Եթե թույլ տաք, ես եզրափակեմ սա Աշոտյանի անեկդոտով, եթե համաձայն եք, լսել եք Աշոտյանի երիտասարդ ժամանակների անեկդոտը։ Ուրեմն Աշոտյանը մտնում է համալսարան քննություն տալու, դասախոսը Աշոտյանին ասում է քաշի։ Աշոտյանը ասում է կրնի, սկզբում պատասխանեմ, նոր քաշեմ, դասախոսը ասում է այ անասուն, անունը պետք չի քաշես, տոմսը քաշի, որ պատասխան տասեմ։ Ենա, ինչ որ բաներ ասում ես։ Շնորհակալ եմ, ընկերներ ջան, մասնակցելու համար եթերին, ձեզ ցանկանում եմ բարի երեկո, բարի ուշ գիշեր, երկուսից մոտ էլ, խնդրեմ Մերի ջան, ժողովրդի հետ կարող ես վերջին խոսքը։ Ժողովուրդ ջան, մենք միասնական, ուշադիր, ամեն բան մեզ թույլ չենք տալիս համացանցում, զգուշ եղեք, զգոն եղեք, ու դրա հետ մեկտեղ մի մոռացեք, ձեր մասին մտածեք, ձեր կյանքով զբաղվեք, այսինքն վայելեք ամառը Հայաստանում, լավ տեղեր ման գաք, ովքեր տրամադրությունները բարձր պահեք։ Բոլորից սիրում եմ, Էդվին ջան, շատ շնորհակալ եմ եթերի համար եղել։ Կնոջյան, շնորհակալ։ Ես էլ շատ շնորհակալ եմ բոլորիցդ, Էդվին ջան, քեզ էլ, Մերի ջան, քեզ էլ, արդեն հենցա որ կարոտում ենք ոչ այդպես, բայց ես կեզրափակեմ հետևյալով, նախ այնտեղ է խնդիրը, որ փորձում ենք օգտակար լինենք բոլորին, ոչ թե զբաղված ենք ինքնագովազդներով։ Հիմա քանի որ թեման սենց գնաց, ես էս վերջերս մի բան էի կարդացել, այստեղ մեր դիտորդներից դե շատերը ընդհանուր ընկերներ են, լսած կլինեն էթերիական բանը, թե լավիվում հրապարակված, որ հազարդավությունը տվին ՀՀ-ի գրիաներին։ Ես այդ տողը ուզում եմ, որ իսկապես մենք միշտ հիշենք, ֆիքսենք, էլի։ Օգնեցեք իրար, օգնեցեք իրար, օգնեցեք իրար, եթե անգամ ատում եք իրար։ Շնորհակալ եմ Գնել ջան, հարգելի ընկերներ, գիշեր, բարի երեկո, ամերիկայի բարի ցերեկո, շնորհակալություն, որ մասնակցեցիք եթերին, Աստված ձեր հետ, Սուրբ Հոգին ձեզ առաջնորդի, սիրուն հարգում ձեզ, Գնել ջան, Մերի ջան, բարի գիշեր, բարի գիշեր։